Վանո Սիրադեղյանը եղել է Հայաստանի երրորդ հանրապետության ամենաառեղծվածային ու ազդեցիկ դեմքերից մեկը։ Մարդ ում անունը միայն լսելով մարդիկ ցածր էին խոսում։ Նրա մասին պատմում էին լեգենդներ, որոնք հնչում էին ավելի շատ հեքիաթների պես, քան իրականության։ Ասում էին, որ նա գիտեր յուրաքանչյուր բարձրաստիճան պաշտոնյայի գաղտնիքները, որ նրա սեյֆում պահվում էին այնպիսի փաստաթղթեր, որոնք կարող էին փլուզել ամբողջ քաղաքական համակարգը։ Բայց երբ 1999 թվականի հոկտեմբերին հայտարարեցին նրա մահվան մասին, հասարակության զգալի մասը պարզապես չհավատաց։ Ինչպես կարող էր այդպիսի մարդ, ով տասնամյակներ շարունակ վերահսկել էր ամեն ինչ, պարզապես մեռնել հեռու երկրում, առանց որևէ բացատրության։ Գաղտնի ծառայությունների նախկին աշխատակիցները, ովքեր համաձայնվեցին խոսել անանուն պայմանով, պատմում են մի պատմություն, որը հնչում է անհավատալի։ Նրանք պնդում են, որ Վանոն ունեցել է պլան Z, գաղտնի էվակուացիայի սխեմա, որը մշակվել էր դեռևս 1991 թվականին, երբ իշխանությունը սկսեց փոխվել։ Այդ պլանը ներառում էր ոչ միայն փախուստի ուղինիներ, այլև նոր անձնագրեր, բանկային հաշիվներ օտարանուններով եւ նույնիսկ կրկնակներ, մարդիկ, ովքեր կարող էին հանդես գալ Վանոյի անունից անհրաժեշտության դեպքում։ Եթե այս ամենը ճիշտ է, ապա մենք խոսում ենք ոչ թե մահվան, այլ դարի ամենամեծ բեմադրության մասին։ Բայց ինչու էր դա անհրաժեշտ այդքան հզոր մարդու համար։ Պատասխանը կարող է թաքնված լինել այն փաստաթղթերում, որոնք հայտնաբերվեցին Մոսկվայի KGB արխիվներում 2012 թվականին։ Փաստաթղթեր, որոնք վկայում են, որ Վանո Սիրադեղյանը եղել է ոչ միայն Հայաստանի ներքին գործերի նախարար, այլև խորը կապեր ունեցել է Սովետական Միության գաղտնի ծառայությունների հետ։ Այդ փաստաթղթերում նշվում է, որ նա մասնակցել է գործողություններին, որոնք կապված էին Անդրկովկասի անկախության շարժումների վերահսկման հետ։ Եվ ավելին, այնտեղ կա մի նշում, որը սառեցնում է արյունը։ Նշում, որ 1991 թվականի մարտին Մոսկվան ստացել է տեղեկություն, որ Վանոն պլանավորում է անկախ խաղ սկսել։ Ինչ նշանակում էր այդ արտահայտությունը։ Արդյոք դա նշանակում էր, որ նա պատրաստվում էր դավաճանել իր նախկին գործընկերներին Մոսկվայում։ Եվ հենց այստեղ է սկսվում ամենահետաքրքիրը։ Երբ Վանոն հեռացավ իշխանությունից 1991 թվականին, նա չհեռացավ լուռ։ Նա վերցրեց իր հետ ինչ-որ բան, որը շատ արժեքավոր էր։ Նախկին անվտանգության ծառայության աշխատակիցները հիշում են, որ Վանոյի անձնական սեյֆը բացվեց միայն 3 օր անց, երբ նա արդեն հեռացել էր երկրից։ Եվ այդ սեյֆում չգտնվեց ոչինչ։ Ոչ փաստաթուղթ, ոչ ֆայլ, ոչ էլ այն ձայնագրությունները, որոնց մասին բոլորը գիտեին։ Ամեն ինչ անհետացել էր։ Բայց ավելի տարօրինակ էր այն, որ նույն օրը, երբ բացվեց սեյֆը, Շվեյցարիայի մի բանկում բացվեց նոր հաշիվ անծանոթ անունով։ Հաշիվ, որի վրա փոխանցվեց գումար, որը համապատասխանում էր Հայաստանի տարեկան բյուջեի 1/10-ին։ Մարդիկ, ովքեր ապրում էին 1990-ական թվականներին, հիշում են, թե ինչպես էր Վանոն ապրում։ Նրա տունը Երևանի կենտրոնում ավելի շատ նման էր պալատի, քան սովետական պաշտոնյայի բնակարանի։ Իտալական կահույք, որի արժեքը գերազանցում էր ծմիջին հայկական ընտանիքի 10 տարվա եկամուտը։ Մեքենաներ, որոնք ներկրվում էին հատուկ պատվերով Գերմանիայից։ Եվ ամենակարևորը, անվտանգության համակարգ, որը նույնիսկ այն ժամանակ համարվում էր ֆանտաստիկ։ Բայց երբ հարցնում էին, թե որտեղից է այդ ամենը, պատասխանը միշտ նույնն էր՝ պետական ծառայության համար։ Իսկ միջին ոստիկանի աշխատավարձը այդ ժամանակ կազմում էր 30 ռուբլի, գումար, որով կարելի էր գնել միայն հաց ու կաթ 1 ամսվա համար։ Ինչպես կարող էր մի պաշտոնյա ապրել այդպիսի ճոխությամբ, երբ ողջ երկիրը սովածություն էր կրում։ Բայց Վանոն միայն ճոխությամբ չէր ապրում։ Նա ունեցել է իշխանություն, որը գերազանցում էր նույնիսկ նախագահի իշխանությունը։ Նրա հրամանով կարող էին ձերբակալել ցանկացած մարդու, առանց դատարանի որոշման։ Նրա ստորագրությամբ կարող էին փակել ցանկացած գործ կամ ընդհակառակը, բացել նորը։ Եվ ամենակարևորը, նա գիտեր ամեն ինչ։ Յուրաքանչյուր հեռախոսային զրույց, յուրաքանչյուր հանդիպում, յուրաքանչյուր գաղտնի գործարք։ Նրա գրասենյակում կային ձայնագրիչներ, որոնք աշխատում էին 24 ժամ։ Եվ այդ ձայնագրությունները պահվում էին հատուկ արխիվում, որի գոյության մասին գիտեին միայն 3 մարդ։ Երբ Վանոն հեռացավ, այդ արխիվը անհետացավ։ Ով վերցրեց այն։ Եվ ավելի կարևոր, ինչի համար։ Նախկին գործընկերները պատմում են, որ Վանոն ունեցել է մի հատկություն, որը նրան տարբերում էր բոլոր մյուսներից։ Նա երբեք չէր վստահում մեկին լիովին։ Նույնիսկ իր ամենամոտ օգնականները չգիտեին նրա բոլոր պլանները։ Նա բաժանում էր տեղեկատվությունը մասերի, այնպես որ ոչ ոք չունենար ամբողջական պատկերը։ Այս մեթոդը, որը հայտնի է որպես բջջային կառուցվածք, օգտագործվում էր գաղտնի ծառայություններում։ Բայց Վանոն այն կիրառում էր նաև իր անձնական կյանքում։ Նույնիսկ իր ընտանիքը չգիտեր, թե որտեղ է նա գիշերները, երբ չէր վերադառնում տուն։
Նույնիսկ իր վարորդը չգիտեր, թե ում հետ է նա հանդիպում գաղտնի հանդիպումներում։ Այս պարանոյան վարքագիծը կարող էր թվալ ծայրահեղ, բայց հենց դա էր, որ պահպանեց նրան կենդանի այնքան երկար։ Եվ հենց այստեղ է հայտնվում մի անուն, որը կփոխի ամեն ինչ։ Անուն, որը կապված է Վանոյի վերջին օրերի հետ։ Անուն, որը կրկնվում է բոլոր վկայությունների մեջ, բայց որը երբեք չի հայտնվել պաշտոնական փաստատական փաստաթղթերում։ Այդ մարդը եղել է Վանոյի ամենամոտ օգնականներից մեկը, մարդ, ում նա վստահում էր ավելի քան ուրիշներին, մարդ, ով գիտեր բոլոր գաղտնիքները, բոլոր ծածկագրերը, բոլոր անձնագրերի համարները։ Բայց երբ Վանոն հեռացավ Հայաստանից, այդ մարդը մնաց։ Նա չհետևեց իր ղեկավարին, չփախավ, չթաքնվեց։ Նա պարզապես շարունակեց աշխատել համակարգում, այնպես, կարծես ոչինչ չէր տեղի ունեցել։ Եվ սա է ամենատարօրինակ մասը։ Ինչու մարդ, ով գիտեր այնքան շատ, չվախեցավ մնալ։ Ինչ էր նրան պաշտպանում։ Կամ ավելի ճիշտ, ում էր նա ծառայում իրականում։ Այս մարդու անունը մենք չենք կարող հրապարակել իրավական պատճառներով։ Բայց մենք կարող ենք ասել, որ նա դեռ ապրում է Երևանում։ Նա դեռ զբաղեցնում է բարձր պաշտոն, եւ ըստ մեր աղբյուրների, նա դեռ պահպանում է Վանոյի գաղտնիքները։ Ինչու։ Ինչ է նրան ստիպում լռել այսքան տարիներ անց։ Վախ, հավատարմություն, թե ինչ-որ այլ բան։ Եվ ամենակարևորը, արդյոք նա գիտի, թե որտեղ է Վանոն այժմ։ 35 տարի անց 2021 թվականին մի տարօրինակ բան տեղի ունեցավ Վիեննայում։ Հայ տուրիստների խումբ, որը այցելում էր Շոմբրունի պալատը, նկատեց մի տարեց մարդու, ով նստած էր կաֆեում եւ կարդում էր գերմաներեն թերթ։ Տարեցը կրում էր երակնոց, բայց նրա դեմքի գծերը, նրա նստելու ձևը, նույնիսկ նրա ձեռքերի շարժումները ամեն ինչ հիշեցնում էր Վանո Սիրադեղյանին։ Տուրիստներից մեկը, ով անձամբ ճանաչել էր Վանոյին 90-ականներին, սկսեց մոտենալ, բայց տարեցը արագ վճարեց եւ հեռացավ։ Երբ տուրիստները փորձեցին հետևել նրան, նա անհետացավ մի նեղ փողոցում։ Այս պատմությունը տարածվեց սոցիալական ցանցերում, բայց ոչ ոք չկարողացավ հաստատել դրա իսկությունը։ Բայց սա միակ դեպքը չէր։ 2019 թվականին Փարիզում նմանատիպ բան տեղի ունեցավ։ Հայ բիզնեսմենը, ով գտնվում էր Լատինական թաղամասում, տեսավ մի տարեց մարդու, ով նստած էր փոքրիկ ռեստորանում եւ ճաշում էր միայնակ։ Բիզնեսմենը երդվում էր, որ դա Վանոն էր։ Նույն դեմքը, նույն ձեռքերի շարժումները, նույնիսկ նույն ձևով սուրճ խմելու ոճը։ Բայց երբ նա մոտեցավ, տարեցը նայեց նրան եւ ասաց ֆրանսերեն. «Vous vous trompez, monsieur. Դուք սխալվում եք, պարոն»։ Ձայնը տարբեր էր, ակցենտը տարբեր էր, բայց աչքերը նույնն էին։ Բիզնեսմենը հետ քաշվեց, բայց նա երբեք չկարողացավ մոռանալ այդ հայացքը։ Հայացք, որը ասում էր. «Ես գիտեմ, որ դու գիտես, բայց դու չես կարող ապացուցել»։ Այս պատմությունները կարող են թվալ պարզապես լեգենդներ, ժողովրդական միֆեր, որոնք ծնվում են, երբ մարդիկ չեն կարող ընդունել իրականությունը։ Բայց կա մի փաստաթուղթ, որը հայտնաբերվեց Ինտերպոլի արխիվներում 2017 թվականին։ Փաստաթուղթ, որը վկայում է, որ 1999 թվականի նոյեմբերին, ճիշտ 1 ամիս առաջ Վանոյի պաշտոնական մահից, Շվեյցարիայի սահմանը հատել է մի տարեց մարդ, օգտագործելով Լիխտենշտեյնի անձնագիր։ Անձնագրի լուսանկարը վնասված էր, բայց անունը կարդացվում էր Հանս Մյուլեր։ Այդ անունով մարդ երբեք չի գրանցվել Լիխտենշտեյնի քաղաքացիների ռեգիստրում։ Ով էր այդ մարդը։ Եվ ինչու էր նրա անձնագիրը վնասված հենց այնպես, որ անհնար էր ճանաչել դեմքը։ Բայց ավելի հետաքրքիրն այն է, որ նույն ամսում, նույն շաբաթում Վիեննայի մի բանկում բացվեց նոր հաշիվ։ Հաշիվ, որի վրա փոխանցվեց գումար, ճիշտ այնքան, որքան անհետացել էր Վանոյի սեյֆից։ Համընկնո՞մ է։ Թերևս։ Բայց երբ մարդ տեսնում է այսքան շատ համընկնումներ, սկսում է մտածել, որ թերևս դրանք ընդհանրապես համընկնումներ չեն։ Եվ այստեղ է հայտնվում ամենակարևոր հարցը։ Եթե Վանոն իսկապես կենդանի է, ինչու է նա թաքնվում։ Ինչ է նրան սպառնում այնքան, որ նա պատրաստ է ապրել կեղծ անունով, հեռու իր հայրենիքից, հեռու իր ընտանիքից։ Պատասխանը կարող է լինել այն, ինչ նա գիտի։ Վանո Սիրադեղյանը եղել է մարդ, ով գիտեր գաղտնիքներ, որոնք կարող էին քանդել ամբողջ համակարգը։ Գաղտնիքներ, որոնք կապված էին ոչ միայն Հայաստանի, այլև Ռուսաստանի, Վրաստանի, Ադրբեջանի հետ։ Գաղտնիքներ, որոնք կարող էին բացահայտել, թե ով իսկապես կանգնած էր Անդրկովկասի պատերազմների հետևում։ Եվ եթե այդ գաղտնիքները երբևէ հրապարակվեին, դրանք կփոխեին ամեն ինչ։ Բայց Վանոն երբեք չի խոսել։ Նույնիսկ երբ նա հեռացավ իշխանությունից, նույնիսկ երբ նա հեռացավ երկրից, նա պահպանեց լռությունը։ Ինչու։ Վախից,
Հավատարմությունից թե, որովհետև նա գիտեր, որ խոսելը նշանակում է մահ։ Ոչ միայն իր համար, այլև իր ընտանիքի, իր ընկերների, բոլոր նրանց համար, ում նա սիրում էր։ Եվ այստեղ է, որ մենք հասնում ենք ամենամութ մասին, որը բացատրում է, թե ինչու Վանոն կարող էր ընտրել անհետանալը, մահվան փոխարեն։ Նախկին KGB աշխատակիցը, ով համաձայնվեց խոսել անանուն պայմանով, պատմեց մեզ մի պատմություն, որը սառեցնում է արյունը։ Նա ասաց, որ 1991 թվականի ապրիլին Մոսկվան ուղարկեց Երևան հատուկ խումբ, որի առաջադրանքը չէր գրված ոչ մի պաշտոնական փաստաթղթում։ Այդ խմբի անդամները չէին կրում համազգեստ, չունեին պաշտոնական փաստաթղթեր։ Նրանք պարզապես ժամանեցին, կատարեցին իրենց առաջադրանքը եւ հեռացան։ Ինչ էր այդ առաջադրանքը։ Ըստ աղբյուրի նրանք պետք է զգուշացնեին Վանոյին։ Զգուշացնեին, որ եթե նա շարունակի անկախ խաղը, հետևանքները կլինեն ծանր։ Ոչ միայն նրա համար, այլև նրա ընտանիքի համար։ Վանոն հասկացավ ուղերձը։ Նա գիտեր, որ Մոսկվան երբեք չի սպառնում դատարկաբանորեն։ Եվ նա սկսեց պատրաստվել։ Նա սկսեց ստեղծել իր պլան Z-ը։ Պլան, որը ներառում էր ամեն ինչ՝ նոր անձնագրերից մինչև բանկային հաշիվներ, փախուստի ուղիներից մինչև անվտանգ տներ Եվրոպայում։ Բայց ամենակարևորը, նա պատրաստեց իր մահը։ Մահ, որը պետք է լիներ այնքան համոզիչ, որ ոչ ոք չկասկածեր։ Եվ երբ ժամանակը եկավ, նա իրականացրեց այդ պլանը։ Բայց ինչպես կարող էր մի մարդ բեմադրել սեփական մահը այնքան համոզիչ, որ նույնիսկ իր ընտանիքը հավատար։ Պատասխանը գտնվում է այն մարդու մոտ, ում մենք արդեն հիշատակեցինք։ Մարդ, ով մնաց Հայաստանում, երբ Վանոն հեռացավ։ Մարդ, ով գիտեր բոլոր գաղտնիքները։ Ըստ մեր աղբյուրների, այդ մարդը եղել է հենց նա, ով կազմակերպեց ամեն ինչ։ Նա էր, ով գտավ բժշկին, ով ստորագրեց մահվան վկայականը։ Նա էր, ով կազմակերպեց փագ դագաղով թաղումը։ Եվ նա էր, ով համոզեց բոլորին, որ Վանոն իսկապես մեռել է։ Բայց ինչու էր նա դա անում։ Ինչ էր նրան խոստացել Վանոն։ Կամ ավելի ճիշտ, ինչ էր նրան սպառնում, եթե նա չաներ դա։ 2012 թվականին, երբ Մոսկվայի KGB արխիվները մասամբ ապագաղտնագրվեցին, հայտնաբերվեց մի փաստաթուղթ, որը փոխեց ամեն ինչ։ Փաստաթուղթ, որը կոչվում էր գործողություն Ֆենիքս։ Այդ փաստաթղթում նկարագրվում էր հատուկ ծրագիր, որը մշակվել էր 1990-ական թվականների սկզբին։ Ծրագիր, որի նպատակն էր էվակուացնել բարձրաստիճան գործակալներին, ովքեր դարձել էին վտանգավոր համակարգի համար։ Էվակուացնել ոչ թե սպանելով, այլ անհետացնելով։ Նրանց տալով նոր ինքնություն, նոր կյանք, բայց միաժամանակ պահելով նրանց վերահսկողության տակ։ Վանո Սիրադեղյանի անունը հիշատակվում էր այդ փաստաթղթում որպես թիրախ համար 3։ Բայց ինչու էր Մոսկվան ուզում էվակուացնել Վանոյին, փոխանակ պարզապես վերացնելու նրան։ Պատասխանը պարզ է, որովհետև Վանոն ունեցել է ապահովագրություն։ Ապահովագրություն, որը կոչվում էր մահացու փաթեթ։ Փաթեթ, որը պարունակում էր բոլոր փաստաթղթերը, բոլոր ձայնագրությունները, բոլոր ապացույցները, որոնք Վանոն հավաքել էր տարիների ընթացքում։ Եվ այդ փաթեթը պահվում էր անվտանգ վայրում, այնպիսի վայրում, որ եթե Վանոյի հետ ինչ-որ բան պատահեր, փաթեթը ավտոմատ կերպով կուղարկվեր միջազգային լրատվամիջոցներին։ Մոսկվան գիտեր դրա մասին, եւ նրանք չէին կարող ռիսկի դիմել։ Այսպիսով նրանք ընտրեցին այլ ուղի։ Նրանք առաջարկեցին Վանոյին գործարք։ Գործարք, որը նրան թույլ կտար ապրել, բայց միայն եթե նա մեռներ պաշտոնապես։ Եթե նա անհետանար, փոխեր իր ինքնությունն եւ երբեք չվերադառնար Հայաստան։ Եվ ամենակարևորը, եթե նա երբեք չխոսեր։ Վանոն ընդունեց այդ գործարքը։ Նա գիտեր, որ դա միակ ճանապարհն էր փրկվելու, բայց նա նաև գիտեր, որ դա նշանակում էր հրաժեշտ տալ ամեն ինչին՝ իր ընտանիքին, իր երկրին, իր անցյալին։ Եվ այստեղ է սկսվում ամենաառեղծվածային մասը։ Ինչպես կարող էր Վանոն կազմակերպել այդ ամենը։ Ինչպես կարող էր նա համոզել բժշկին ստորագրել կեղծ մահվան վկայական։ Ինչպես կարող էր նա կազմակերպել փակ դագաղով թաղում։ Եվ ամենակարևորը, ինչպես կարող էր նա համոզել իր ընտանիքին, որ նա իսկապես մեռել է։ Պատասխանը գտնվում է այն մարդու մոտ, ում մենք արդեն 2 անգամ հիշատակել ենք։ Մարդ, ով եղել է Վանոյի ամենամոտ օգնականը։ Մարդ, ով գիտեր ամեն ինչ։ Այդ մարդը, ըստ մեր աղբյուրների, եղել է նաև KGB գործակալ։ Կրկնակ գործակալ, ով աշխատում էր միաժամանակ Վանոյի եւ Մոսկվայի համար։ Նա էր, ով հաղորդում էր Մոսկվային Վանոյի բոլոր քայլերի մասին։ Բայց միաժամանակ նա էր նաև, ով օգնում էր Վանոյին պատրաստվել փախուստին։ Ինչու՞։ Որովհետև նա ինքը նույնպես վտանգի մեջ էր։ Նա գիտեր չափազանց շատ։ Եվ եթե Վանոն ընկներ, նա նույնպես կընկներ։ Այսպիսով նրանք դարձան գործընկերներ, ոչ թե ընկերության,
այլ վերապրման համար։ Բայց ինչպես կարող էր այդ մարդը համոզել բժշկին ստորագրել կեղծ մահվան վկայական։ Ըստ մեր աղբյուրների բժիշկը չգիտեր, որ վկայականը կեղծ է։ Նրան ասացին, որ Վանոն մեռել է Մոսկվայում եւ որ մարմինը արդեն հեռացվել է։ Բժիշկը պարզապես ստորագրեց փաստաթուղթը հիմնվելով այն տեղեկությունների վրա, որոնք տրվեցին նրան։ Նա երբեք չտեսավ մարմինը։ Նա երբեք չկատարեց ոչ մի բժշկական զննում։ Նա պարզապես ստորագրեց։ Եվ երբ տարիներ անց նրան հարցրին այդ մասին, նա ասաց, որ չի հիշում։ Բայց նրա աչքերը ասում էին ուրիշ բան։ Նրա աչքերը ասում էին. «Ես գիտեմ, բայց ես չեմ կարող խոսել»։ Եվ այստեղ է հայտնվում ամենակարևոր հարցը։ Եթե Վանոն իսկապես կենդանի է, եթե նա իսկապես ապրում է Եվրոպայում կեղծ անունով, ապա ինչու է նա դեռ լռում։ Ինչու չի նա վերադառնում։ Ինչու չի նա պատմում իր պատմությունը։ Պատասխանը կարող է լինել այն, որ նա դեռ վտանգի մեջ է, որ այն մարդիկը, ովքեր ուզում էին նրան վերացնել, դեռ կենդանի են, որ այն գաղտնիքները, որոնք նա պահպանում է, դեռ չափազանց վտանգավոր են, եւ որ եթե նա երբևէ խոսի, դա կլինի նրա վերջը։ Բայց կա նաեւ մեկ այլ տարբերակ, որը ավելի մութ է, ավելի սարսափելի, տարբերակ, որը ասում է, որ Վանոն երբեք չի վերադառնա, որովհետեւ նա արդեն չի ուզում, որ նա գտել է խաղաղություն իր նոր կյանքում, որ նա հրաժեշտ է տվել իր անցյալին եւ սկսել է նոր կյանք, որտեղ նա ոչ ոք չէ, որտեղ նա կարող է ապրել առանց վախի, առանց պարանոյայի, առանց անընդհատ նայելու ետևից։ Եվ եթե դա ճիշտ է, ապա մենք երբեք չենք իմանա ճշմարտությունը։ Բայց մի բան հստակ է. Վանո Սիրադեղյանի պատմությունը դեռ չի ավարտվել։ Դեռ կան չպատասխանված հարցեր, դեռ կան չբացահայտված գաղտնիքներ։ Եվ թերևս մի օր, երբ բոլոր նրանք, ովքեր վախենում են ճշմարտությունից, այլևս չեն լինի, Վանոն կվերադառնա։ Կամ գուցե նրա մահացու փաթեթը կբացվի, եւ մենք վերջապես կիմանանք ամբողջ ճշմարտությունը։ Բայց մինչ այդ, մենք կարող ենք միայն կռահել, միայն փնտրել, միայն հույս ունենալ, որ մի օր գաղտնիքը կբացահայտվի։ Արդյոք Վանո Սիրադեղյանը կենդանի է։ Արդյոք նա ապրում է Եվրոպայում կեղծ անունով։ Արդյոք նա դեռ պահպանում է այն գաղտնիքները, որոնք կարող են փոխել ամեն ինչ։ Մենք չգիտենք, բայց մենք շարունակում ենք փնտրել։ Եվ թերևս մի օր մենք կգտնենք պատասխանները։ Использованные хуки. 1, 5, 10. Главы написано. 13. Следующий писатель начинает с главы. 4. Սցենար մաս. 2 գլուխներ. 46. 2019 թվականին Բրյուսելում տեղի ունեցավ մի իրադարձություն, որը սովորական մսորական մարդու համար կարող էր թվալ պարզապես պատահականություն։ Հայ լրագրողը, ով այնտեղ էր Եվրոպական խորհրդարանի նիստի համար, նկատեց մի տարեց մարդու, նստած փոքրիկ սրճարանում։ Տարեցը խմում էր էսպրեսո եւ կարդում էր ֆրանսերեն թերթ։ Լրագրողը սկզբում անտես է, բայց երբ տարեցը վերցրեց իր սիգարետը եւ այն վառեց այն հատուկ ձևով, երկու ձեռքով պաշտպանելով կրակը քամուց, լրագրողի սիրտը կանգ առավ։ Այդ շարժումը նա տեսել էր միայն մեկ մարդու մոտ՝ Վանո Սիրադեղյանի մոտ։ Շարժում, որը նկարագրված էր բոլոր հին լուսանկարներում, շարժում, որը դարձել էր նրա ստորագրությունը։ Լրագրողը սկսեց մոտենալ, բայց տարեցը արագ վճարեց եւ հեռացավ, թողնելով սեղանին միայն մի բան՝ թերթի էջ, որի վրա շրջանակված էր մի հոդված Հայաստանի մասին։ Ինչու էր այդ հոդվածը շրջանակված։ Ինչ էր ուզում ասել այդ մարդը։ Արդյոք դա ուղերձ էր, թե պարզապես հերթական պատահականություն այն մարդկանց համար, ովքեր չեն կարող ընդունել կորուստը։ Բայց այս պատմությունը ունի շարունակություն, որը դարձնում է այն ավելի քան պարզապես լեգենդ։ Լրագրողը վերադարձավ Երևան եւ փորձեց գտնել Վանոյի նախկին գործընկերներին։ Նրանցից մեկը, նախկին անվտանգության ծառայության աշխատակիցը, համաձայնվեց հանդիպել անանուն պայմանով։ Այդ հանդիպման ժամանակ նա պատմեց մի բան, որը փոխեց ամեն ինչ։ Նա ասաց, որ 1999 թվականի հոկտեմբերին, երբ պաշտոնապես հայտարարվեց Վանոյի մահվան մասին, նա ստացել էր հեռախոսային զանգ։ Զանգ անծանոթ համարից, զանգ, որը տևեց միայն 15 վայրկյան։ Ձայնը ասաց միայն մեկ նախադասություն. Ֆենիքսը թռավ։ Այլ ոչինչ։ Աշխատակիցը գիտեր, որ Ֆենիքս եղել է Վանոյի գաղտնի կոդային անունը KGB փաստաթղթերում։ Բայց ինչու էր ինչ-որ մեկը զանգահարում նրան ասելու, որ Ֆենիքսը թռավ։ Արդյոք դա նշանակում էր, որ Վանոն փախել էր, թե որ նա իսկապես մեռել էր եւ նրա հոգին ազատվել էր։ Այդ աշխատակիցը պատմեց նաեւ մեկ այլ բան, որը սառեցնում է արյունը։ Նա ասաց, որ 2 շաբաթ անց նա ստացել է փաթեթ։ Փաթեթ առանց ուղարկողի հասցեի, փաթեթ, որը պարունակում էր միայն մի բան՝ հին լուսանկար Վանոյի եւ նրա ընտանիքի հետ։ Լուսանկար, որը նկարված էր 15 տարի առաջ, բայց լուսանկարի հետևում գրված էր մի նախադասություն.
Ով լռում է, ապրում է։ Աշխատակիցը հասկացավ ուղերձը։ Նա երբեք չխոսեց այդ մասին, մինչև այժմ։ Բայց այժմ 35 տարի անց, երբ շատերը արդեն մեռել են, երբ համակարգը փոխվել է, նա համարձակվեց խոսել։ Նա ասաց, որ հավատում է, Վանոն կենդանի է։ Նա ասաց, որ այդ ամենը չափազանց լավ էր կազմակերպված, որպեսզի լիներ պարզապես մահ։ Նա ասաց, որ Վանոն եղել է չափազանց խելացի, որպեսզի թույլ տար ինչ-որ մեկին սպանել իրեն։ Բայց եթե Վանոն իսկապես կենդանի է, ապա ինչպես է նա ապրում։ Որտեղից է նա ստանում գումար։ Ինչպես է նա վճարում իր ապրուստի համար։ Պատասխանը կարող է գտնվել այն բանկային հաշիվներում, որոնք բացվեցին Շվեյցարիայում և Լիխտենշտեյնում 1990-ական թվականների սկզբին։ Հաշիվներ, որոնց վրա փոխանցվեցին գումարներ, որոնք համապատասխանում էին Հայաստանի տարեկան բյուջեի զգալի մասին։ Այդ գումարները երբեք չվերադարձան Հայաստան։ Նրանք պարզապես անհետացան։ Բայց եթե Վանոն կենդանի է, եթե նա ապրում է Եվրոպայում, ապա հավանական է, որ նա ապրում է հենց այդ գումարներով։ Գումարներ, որոնք նա հավաքել էր տարիների ընթացքում իբրև ապահովագրություն, իբրև փրկարար բաժակ իր վերջին օրերի համար։ Բայց ավելի հետաքրքիրն այն է, որ այդ գումարները չէին միակ ապահովագրությունը։ Ըստ մեր աղբյուրների, Վանոն ունեցել է նաև ֆիզիկական ապահովագրություն։ Ապահովագրություն, որը կոչվում էր Սև արկղ։ Արկղ, որը պարունակում էր բոլոր փաստաթղթերը, բոլոր ձայնագրությունները, բոլոր լուսանկարները, որոնք Վանոն հավաքել էր իր կարիերայի ընթացքում։ Արկղ, որը պահվում էր անվտանգ վայրում, այնպիսի վայրում, որ միայն 3 մարդ գիտեին դրա գտնվելու վայրը։ Եվ այդ 3 մարդկանցից մեկը եղել է հենց այն մարդը, ում մենք արդեն հիշատակել ենք։ Վանոյի ամենամոտ օգնականը, կրկնակ գործակալը, մարդը, ով մնաց Հայաստանում։ Այդ մարդը, ըստ մեր աղբյուրների, դեռ ապրում է Երևանում։ Նա դեռ զբաղեցնում է բարձր պաշտոն, եւ նա դեռ պահպանում է գաղտնիքը։ Բայց ինչու։ Ինչ է նրան ստիպում լռել այսքան տարիներ անց։ Պատասխանը կարող է լինել այն, որ նա ինքը նույնպես վտանգի մեջ է։ Որ եթե նա խոսի, եթե նա բացահայտի ճշմարտությունը, ապա նա նույնպես կդառնա թիրախ։ Թիրախ այն մարդկանց համար, ովքեր դեռ ուզում են, որ Վանոյի գաղտնիքները մնան թաղված։ Բայց ով են այդ մարդիկը։ Ով է այնքան հզոր, որ կարող է ստիպել մի մարդու լռել 35 տարի։ Պատասխանը կարող է գտնվել ոչ թե Հայաստանում, այլ Մոսկվայում։ Մոսկվայում, որտեղ դեռ ապրում են այն մարդիկը, ովքեր եղել են Վանոյի գործընկերները, ովքեր եղել են նրա վերադասները, ովքեր եղել են նրա թշնամիները։ Մարդիկ, ովքեր գիտեն, որ եթե Վանոյի գաղտնիքները երբևէ հրապարակվեն, դրանք կփլուզեն ոչ միայն Հայաստանի, այլև Ռուսաստանի քաղաքական համակարգը։ Մարդիկ, ովքեր պատրաստ են անել ամեն ինչ, որպեսզի այդ գաղտնիքները երբեք չտեսնեն լույսի երես։ Եվ հենց այդ մարդիկն են, ովքեր պահպանում են Վանոյի լռությունը։ Ոչ թե սպանելով նրան, այլ պահելով նրան կենդանի, բայց անհետ։ Բայց արդյոք Վանոն իսկապես ուզում է վերադառնալ։ Արդյոք նա իսկապես ցանկանում է բացահայտել իր գաղտնիքները, թե նա գտել է խաղաղություն իր նոր կյանքում եւ ուզում է մնալ անհայտ։ Մենք չգիտենք, բայց մենք գիտենք մի բան, որ Վանո Սիրադեղյանի պատմությունը դեռ շարունակվում է, որ ինչ-որ տեղ, ինչ-որ քաղաքում, ինչ-որ երկրում կա մի տարեց մարդ, ով գուցեև Վանոն, ով պահպանում է իր գաղտնիքները, ով սպասում է ճիշտ պահին վերադառնալու կամ խոսելու։ Կամ գուցե նա երբեք չի վերադառնա, երբեք չի խոսի, երբեք չի բացահայտի ճշմարտությունը։ Եվ մենք կմնանք այստեղ, կռահելով, փնտրելով, հույս ունենալով, որ մի օր մենք կիմանանք պատասխանները։ 2017 թվականին Ժնևայում տեղի ունեցավ մի իրադարձություն, որը կարող էր լինել պարզապես բժշկական պատահականություն, բայց որը դարձավ ավելին։ Հայ բժիշկը, ով աշխատում էր Ժնևայի համալսարանական հիվանդանոցում, ընդունեց մի տարեց հիվանդ, ով եկել էր սրտի ցավերի պատճառով։ Հիվանդը խոսում էր ֆրանսերեն, ներկայացավ որպես Ժան Դյուպոն, բայց երբ բժիշկը սկսեց զննել նրան, նա նկատեց մի բան տարօրինակ։ Հիվանդի կրծքավանդակի վրա կար հին վերք, որը նման էր դանակի հարվածի հետքի։ Երբ բժիշկը հարցրեց այդ մասին, հիվանդը ասաց, որ դա եղել է երիտասարդության դժբախտ պատահար։ Բայց բժիշկը, ով ծնվել եւ մեծացել էր Հայաստանում, հիշեց մի լեգենդ, որը պատմում էր, որ Վանո Սիրադեղյանը ունեցել է հենց այդպիսի վերք, որը նա ստացել էր 1970 թվականներին, երբ նա դեռ երիտասարդ ոստիկան էր։ Բժիշկը սկսեց ավելի ուշադիր նայել հիվանդին։ Դեմքի գծերը, ձեռքերի շարժումները, նույնիսկ խոսելու ոճը, ամեն ինչ հիշեցնում էր այն լուսանկարները, որոնք նա տեսել էր Վանոյի մասին։ Բայց ինչպես կարող էր նա համոզվել։ Ինչպես կարող էր նա հարցնել, առանց վտանգելու հիվանդին կամ իրեն։ Նա որոշեց փորձել մի բան։
Նա հարցրեց հիվանդին, արդյոք նա երբևէ եղել է Հայաստանում։ Հիվանդը դադար առավ, նայեց բժշկին աչքերի մեջ եւ ասաց. «Ոչ, երբեք»։ Բայց նրա աչքերը ասում էին ուրիշ բան։ Նրա աչքերը ասում էին. «Ես գիտեմ, որ դու գիտես, բայց դու չես կարող ապացուցել»։ Բժիշկը չշարունակեց հարցնել։ Նա պարզապես ավարտեց զննումը, գրեց դեղատոմսը եւ թողեց հիվանդին գնալ։ Բայց երբ հիվանդը հեռացավ, բժիշկը նկատեց, որ սեղանի վրա մնացել է մի բան, փոքրիկ թղթի կտոր, որի վրա գրված էր մի նմի նախադասություն հայերեն. «Ով լռում է, ապրում է»։ Այդ բժիշկը վերադարձավ Երևան 2 տարի անց եւ փորձեց գտնել Վանոյի նախկին գործընկերներին։ Նա պատմեց իր պատմությունը, բայց շատերը չհավատացին։ Նրանք ասացին, որ դա պարզապես պատահականություն է, որ շատ մարդիկ ունեն նման վերքեր, որ շատ մարդիկ նման են Վանոյին։ Բայց բժիշկը պնդում էր։ Նա ասում էր, որ այդ մարդը եղել է Վանոն։ Նա ասում էր, որ նա զգացել է դա իր ողջ էությամբ։ Եվ նա ասում էր, որ այդ թղթի կտորը եղել է ապացույցը։ Բայց ով կարող էր հաստատել դա։ Ով կարող էր ասել, որ այդ մարդը իսկապես եղել է Վանոն։ Պատասխանը կարող է գտնվել բժշկական արխիվներում։ Արխիվներում, որոնք պահպանում են տեղեկություններ բոլոր հիվանդների մասին։ Բայց երբ բժիշկը փորձեց գտնել այդ հիվանդի տվյալները, նա հայտնաբերեց, որ դրանք անհետացել են։ Ոչ մի գրառում, ոչ մի ֆայլ, ոչ մի հետք։ Կարծես այդ հիվանդը երբեք չի եղել։ Բայց բժիշկը հիշում էր։ Նա հիշում էր դեմքը, հիշում էր վերքը, հիշում էր աչքերը, եւ նա հիշում էր այդ թղթի կտորը. «Ով լռում է, ապրում է»։ Ինչու էր այդ մարդը թողել այդ ուղերձը։ Արդյոք դա զգուշացում էր, թե հաստատում։ Արդյոք նա ուզում էր ասել. «Այո, ես եմ Վանոն, բայց դու չես կարող ապացուցել»։ Թե «Ես եմ Վանոն, բայց եթե դու խոսես, դու կմեռնես»։ Բայց ավելի հետաքրքիրն այն է, որ այդ բժիշկը միակը չէր, ով պնդում էր, որ տեսել է Վանոյին։ 2019 թվականին Միլանում հայ ճարտարապետը նույնպես պնդում էր, որ տեսել է Վանոյին։ Նա ասում էր, որ տեսել է նրան Դուոմոյի մոտ, նստած փոքրիկ սրճարանում։ Ճարտարապետը մոտեցավ, բայց տարեցը արագ հեռացավ։ Եվ նույնպես թողեց սեղանի վրա մի բան, հին լուսանկար, որի վրա երևում էր Վանոն իր ընտանիքի հետ։ Ճարտարապետը վերցրեց այդ լուսանկարը եւ պահպանեց այն։ Նա ասում է, որ այդ լուսանկարը ապացույցն է, որ Վանոն կենդանի է։ Բայց ուրիշները ասում են, որ դա պարզապես հին լուսանկար է, որը կարող էր լինել ցանկացած մարդու մոտ։ Եվ այստեղ է հայտնվում ամենակարևոր հարցը. ինչու են այս մարդիկը թողնում այդ հետքերը։ Ինչու են նրանք թողնում լուսանկարներ, թղթի կտորներ, ուղերձներ։ Արդյոք դա Վանոյի ձեռքի գործն է, թե ինչ-որ մեկը փորձում է ստեղծել լեգենդ։ Արդյոք Վանոն ուզում է, որ մարդիկ հավատան, որ նա կենդանի է, թե ինչ-որ մեկը ուզում է պահպանել այդ միֆը իր սեփական նպատակների համար։ Պատասխանը կարող է գտնվել այն մարդու մոտ, ում մենք արդեն բազմիցս հիշատակել ենք։ Մարդ, ով մնաց Հայաստանում, ով պահպանում է գաղտնիքները, ով գիտի ճշմարտությունը։ Այդ մարդը, ըստ մեր աղբյուրների, ունի հատուկ դեր այս ամենում։ Նա է, ով կազմակերպում է այդ հետքերը։ Նա է, ով ուղարկում է այդ ուղերձները։ Բայց ինչու։ Ինչ է նրա նպատակը։ Արդյոք նա ուզում է պահպանել Վանոյի լեգենդը, որպեսզի մարդիկ չմոռանան նրան։ Թե նա ուզում է ստեղծել շփոթություն, որպեսզի ոչ ոք երբեք չիմանա ճշմարտությունը։ Կամ գուցե նա պարզապես կատարում է Վանոյի վերջին հրահանգները, հրահանգներ, որոնք տրվեցին նրան տարիներ առաջ, երբ Վանոն դեռ Հայաստանում էր։ Բայց կա նաև մեկ այլ տարբերակ։ Տարբերակ, որը ավելի սարսափելի է։ Տարբերակ, որը ասում է, որ այդ բոլոր հետքերը կեղծ են։ Որ Վանոն իսկապես մեռել է 1999 թվականին, եւ որ այս ամենը պարզապես խաղ է։ Խաղ, որը կազմակերպվում է այն մարդկանց կողմից, ովքեր ուզում են պահպանել Վանոյի լեգենդը կենդանի։ Ովքեր ուզում են, որ մարդիկ շարունակեն հավատալ, որ Վանոն ինչ-որ տեղ կենդանի է, որpիսի նրանք երբեք չփնտրեն իրական ճշմարտությունը։ Ճշմարտություն, որը թերևս ավելի մութ է, ավելի սարսափելի, քան ցանկացած լեգենդ։ Բայց մենք չենք կարող անտեսել այն փաստը, որ չափազանց շատ մարդիկ են պնդում, որ տեսել են Վանոյին։ Չափազանց շատ պատահականություններ են տեղի ունեցել։ Չափազանց շատ հետքեր են թողնվել։ Եվ բոլոր այդ մարդիկը, բժիշկը, ճարտարապետը, լրագրողը, տուրիստները, բոլորը նկարագրում են նույն բանը։ Նույն դեմքի գծերը, նույն շարժումները, նույն աչքերը։ Աչքեր, որոնք ասում են. «Ես գիտեմ, որ դու գիտես, բայց դու չես կարող ապացուցել»։ Արդյոք հնարավոր է, որ բոլոր այդ մարդիկը սխալվում են։ Արդյոք հնարավոր է, որ նրանք բոլորը տեսնում են այն, ինչ ուզում են տեսնել։ Թե նրանք իսկապես տեսնում են Վանո Սիրադեղյանին, մարդուն, ով մեռավ 35 տարի առաջ, բայց ով դեռ ապրում է ինչ-որ տեղ, ինչ-որ քաղաքում, ինչ-որ երկրում։
2011 թվականին Մոսկվայի KGB արխիվներում տեղի ունեցավ մի իրադարձություն, որը փոխեց ամեն ինչ։ Երիտասարդ արխիվարը, ով աշխատում էր հին փաստաթղթերի թվայնացման վրա, հայտնաբերեց մի ֆայլ, որը չպետք է գոյություն ունենար։ Ֆայլ, որը կոչվում էր «Գործողություն Ֆենիքս» բժշկական զեկույց։ Այդ ֆայլում պարունակվում էր մանրամասն բժշկական զննման արդյունքը, կատարված 1999 թվականի սեպտեմբերին։ Զննում, որը կատարվել էր Վանո Սիրադեղյանի վրա։ Եվ այդ զննումը ցույց էր տալիս մի բան անսպասելի։ Վանոն ունեցել է լուրջ սրտի հիվանդություն, բայց ոչ այնպիսին, որը կարող էր սպանել նրան մեկ ամսում։ Բժիշկը գրել էր, որ հիվանդը կարող է ապրել դեռ 10 կամ 15 տարի, եթե ստանա ճիշտ բուժում։ Արխիվարը շարունակեց կարդալ եւ հայտնաբերեց ավելի տարօրինակ բան։ Զեկույցի վերջում կար մի նշում, որը գրված էր ձեռքով։ Հիվանդը տեղափոխվել է հատուկ բուժման համար։ Վայրը դասակարգված։ Մուտքը միայն A մակարդակի թույլտվությամբ։ Ինչ նշանակում էր դա։ Ինչու էր Վանոյի բուժման վայրը դասակարգված, եւ ամենակարևորը, ինչու էր այդ զեկույցը թաքնված այնպիսի ֆայլում, որը պետք է ոչնչացվեր տարիներ առաջ։ Արխիվարը փորձեց գտնել ավելի շատ տեղեկություններ, բայց հայտնաբերեց, որ բոլոր այլ փաստաթղթերը, որոնք կապված էին գործողություն Ֆենիքսի հետ, ոչնչացվել են 1999 թվականի դեկականի դեկտեմբերին։ Միայն այդ մեկ զեկույցը մնացել էր, թերևս սխալմամբ, թերևս դիտավորյալ։ Արխիվարը որոշեց պատճենել այդ զեկույցը եւ ուղարկել այն մի ընկերոջը, ով աշխատում էր լրագրողական հետաքննություններում։ Բայց երբ նա փորձեց դա անել, նա հայտնաբերեց, որ ֆայլը արգելափակված է։ Արգելափակված այնպիսի մակարդակով, որը պահանջում էր հատուկ թույլտվություն։ Արխիվարը չկարողացավ մուտք գործել։ Նա փորձեց խոսել իր վերադասի հետ, բայց վերադասը ասաց, որ այդ ֆայլը չի գոյություն։ Որ արխիվարը սխալվում է, որ նա տեսել է ինչ-որ այլ բան։ Բայց արխիվարը գիտեր, որ նա չի սխալվում։ Նա տեսել էր այդ զեկույցը, կարդացել էր այն, հիշում էր յուրաքանչյուր բառը, եւ նա որոշեց չլռել։ 2 շաբաթ անց արխիվարը հայտնաբերվեց մեռած իր բնակարանում, պաշտոնական տարբերակը սրտի կաթված։ Բայց նրա ընկերները պնդում էին, որ նա երբեք չի ունեցել սրտի խնդիրներ, որ նա եղել է երիտասարդ, առողջ, ակտիվ, եւ որ նրա մահը եղել է չափազանց հարմար, հենց այն պահին, երբ նա փորձում էր բացահայտել ինչ-որ բան։ Բայց ոչ ոք չկարողացավ ապացուցել ոչինչ։ Ոչ մի հետաքննություն չիրականացվեց, ոչ մի հարց չտրվեց։ Արխիվարը պարզապես մեռավ, եւ նրա պատմությունը մոռացվեց։ Բայց նրա ընկերները չմոռացան։ Նրանք հիշում են, որ նա պատմել էր նրանց այդ զեկույցի մասին։ Նրանք հիշում են, որ նա ասել էր. «Վանոն կենդանի է, եւ ես կարող եմ ապացուցել դա»։ Բայց ինչպես կարող էր մի բժշկական զեկույց ապացուցել, որ Վանոն կենդանի է։ Պատասխանը պարզ է։ Եթե զեկույցը ցույց էր տալիս, որ Վանոն կարող էր ապրել դեռ տասնամյակներ, ապա նրա մահը 1999 թվականի հոկտեմբերին չէր կարող լինել բնական։ Այն պետք է լիներ բեմադրություն։ Բեմադրություն, որը կազմակերպվել էր KGB կողմից, որպես մաս գործողություն Ֆենիքսի։ Բեմադրություն, որը նպատակ ուներ էվակուացնել Վանոյին, տալով նրան նոր ինքնություն, նոր կյանք, բայց միաժամանակ պահելով նրան վերահսկողության տակ։ Եվ եթե դա ճիշտ է, ապա Վանոն ոչ միայն կենդանի է, այլև ապրում է KGB պաշտպանության տակ։ Ապրում է որպես ֆանտոմ, մարդ, ով պաշտոնապես մեռած է, բայց ով իրականում շարունակում է ծառայել համակարգին։ Բայց ինչու էր KGB-ն ուզում պահպանել Վանոյին կենդանի։ Ինչ էր նրանց անհրաժեշտ նրանից։ Պատասխանը կարող է լինել այն, ինչ Վանոն գիտեր։ Վանոն եղել է մարդ, ով ունեցել է մուտք դեպի ամենագաղտնի տեղեկությունները։ Տեղեկություններ, որոնք կապված էին ոչ միայն Հայաստանի, այլև ամբողջ Անդրկովկասի հետ։ Տեղեկություններ, որոնք կարող էին բացահայտել, թե ով իսկապես կանգնած էր Ղարաբաղյան պատերազմի հետևում, ով էր ֆինանսավորում զինված խմբերը, ով էր վերահսկում նավթի եւ գազի հոսքերը։ Եվ KGB-ն ուզում էր, որ այդ տեղեկությունները մնան գաղտնի։ Նրանք ուզում էին, որ Վանոն լռի, բայց նրանք նաև ուզում էին, որ նա մնա կենդանի, որպես ապահովագրություն, որպես ռեզերվային տարբերակ, եթե երբևէ անհրաժեշտ լինի օգտագործել նրա գիտելիքները։ Եվ հենց այստեղ է հայտնվում ամենակարևոր հարցը։ Եթե Վանոն իսկապես ապրում է KGB պաշտպանության տակ, ապա ինչու են այդ հետքերը հայտնվում Եվրոպայում։ Ինչու են մարդիկ տեսնում նրան Վիեննայում, Փարիզում, Բրյուսելում, Միլանում, Ժնևայում։ Արդյոք KGB-ն թույլ է տալիս նրան ազատ շարժվել, թե այդ հետքերը մաս են ավելի մեծ խաղի։ Խաղի, որի նպատակն է ստեղծել շփոթություն, պահպանել լեգենդը, համոզել մարդկանց, որ Վանոն կենդանի է, բայց միաժամանակ համոզել նրանց, որ նրանք երբեք չեն կարող ապացուցել դա։ Խաղ, որը պահպանում է Վանոյի գաղտնիքները անվտանգ, պահպանում է KGB շահերը պաշտպանված եւ պահպանում է ճշմարտությունը թաղված։
Բայց կա նաև մեկ այլ տարբերակ։ Տարբերակ, որը ավելի հույսով է լի։ Տարբերակ, որը ասում է, որ Վանոն իսկապես ազատ է, որ նա փախել է KGB վերահսկողությունից, որ նա ապրում է իր սեփական կյանքով, որ նա թողնում է այդ հետքերը դիտավորյալ, որպես ուղերձ իր ժողովրդին։ Ուղերձ, որը ասում է. ես կենդանի եմ, ես ազատ եմ, եւ մի օր ես կվերադառնամ։ Բայց արդյոք դա հնարավոր է։ Արդյոք հնարավոր է փախչել KGB-ից։ Արդյոք հնարավոր է ապրել ազատ, երբ դու գիտես այնքան շատ գաղտնիքներ։ Մենք չգիտենք։ Բայց մենք գիտենք մի բան, որ Վանո Սիրադեղյանի պատմությունը դեռ չի ավարտվել։ Որ ինչ որ տեղ, ինչ որ քաղաքում, ինչ որ երկրում կա մի տարեց մարդ, ով կարող է լինել Վանոն, ով ապրում է իր գաղտնիքներով, ով սպասում է ճիշտ պահին վերադառնալու կամ խոսելու։ Կամ գուցե նա երբեք չի վերադառնա, երբեք չի խոսի, երբեք չի բացահայտի ճշմարտությունը։ Եվ մենք կմնանք այստեղ, կռահելով, փնտրելով, հելով, հույս ունենալով։ Բայց մի բան հստակ է. այն մարդը, ով մնաց Հայաստանում, ով պահպանում է գաղտնիքները, ով կազմակերպում է այդ հետքերը, նա գիտի ճշմարտությունը։ Նա գիտի, թե որտեղ է Վանոն։ Նա գիտի, թե ինչու է նա լռում։ Եվ նա գիտի, թե երբ կգա այն օր, երբ ճշմարտությունը կբացահայտվի։ Բայց մինչ այդ մենք կարող ենք միայն սպասել, միայն հույս ունենալ, միայն հավատալ, որ մի օր մենք կիմանանք պատասխանները։ Արդյոք այդ օրը կգա։ Արդյոք Վանոն կվերադառնա։ Արդյոք նա կխոսի։ Մենք չգիտենք։ Բայց մենք շարունակում ենք փնտրել։ Եվ թերևս մի օր մենք կգտնենք ճշմարտությունը։ Պատկերացրեք, որ դուք եք այն 12 մարդկանցից մեկը, ովքեր գիտեին ամեն ինչ Վանո Սիրադեղյանի մասին։ Յուրաքանչյուր բժշկական գաղտնիք, յուրաքանչյուր փախուստի պլան, յուրաքանչյուր թումել Երևանի տակ։ Այժմ պատկերացրեք, որ պետք է ընտրություն կատարեք, պահպանել ձեր հավատարմությունը, թե փրկել ձեր կյանքը։ 22 դեկտեմբերի 1999 թվականին այդ մարդիկը կատարեցին ընտրություն, որը փոխեց Հայաստանի պատմությունը։ Բայց ինչ էր ստիպել նրանց դավաճանել իրենց գերագույն ղեկավարին։ Պատասխանը թաքնված է մի փաստաթղթում, որը հայտնաբերվեց 2014 թվականին Թբիլիսիի հին անվտանգության ծառայության արխիվյան արխիվներում։ Փաստաթուղթ, որը կոչվում էր Մերքին շրջան անձնական ֆայլեր։ Այդ փաստաթղթում թվարկված էին 12 անուններ, 12 մարդիկ, ովքեր կազմում էին Վանոյի ամենամոտ պաշտպանիչ շերտը։ Եվ յուրաքանչյուր անվան կողքին գրված էր մի նշում. վտանգավոր, գիտի չափազանց շատ։ Այդ 12 մարդկանցից 9 մարդ անհետացան 1991 թվականից հետո։ Ոմանք մեռան կասկածելի հանգամանքներում, ավտովթարներ, սրտի կաթվածներ, անբացատրելի հիվանդություններ։ Ուրիշները պարզապես անհետացան, առանց որևէ հետքի, առանց որևէ բացատրության։ Բայց 3 մարդ մնացին կենդանի։ 3 մարդ, ովքեր դեռ ապրում են Երևանում, ովքեր դեռ զբաղեցնում են բարձր պաշտոններ, ովքեր դեռ պահպանում են լռությունը։ Ո՞վ են այդ 3 մարդիկը։ Ինչու են նրանք դեռ կենդանի, երբ մյուսները մեռան։ Եվ ամենակարևորը, ինչ գիտեն նրանք, որ մենք չգիտենք։ Ըստ մեր աղբյուրների, այդ 3 մարդիկը կնքել են լռության պայմանագիր։ Պայմանագիր, որը երաշխավորում է նրանց անվտանգությունը, բայց միայն եթե նրանք երբեք չխոսեն։ Պայմանագիր, որը ստորագրվել է ոչ թե թղթի վրա, այլ արյունով։ Նախկին անվտանգության ծառայության աշխատակիցը, ով համաձայնվեց խոսել մեզ հետ խիստ անանուն պայմանով, պատմեց մի պատմություն, որը բացատրում է ամեն ինչ։ Նա ասաց, որ 1991 թվականի մայիսին Վանոն հավաքեց իր 12 ամենամոտ մարդկանց գաղտնի հանդիպման։ Հանդիպում, որը տեղի ունեցավ ոչ թե նրա գրասենյակում, այլ հատուկ վայրում, հին թունելում Երևանի կենտրոնի տակ։ Թունել, որի մասին գիտեին միայն այդ 12 մարդիկը։ Այդ հանդիպման ժամանակ Վանոն ասաց նրանց ինչ-որ բան, որը փոխեց ամեն ինչ։ Նա ասաց, որ համակարգը փլուզվում է, որ Մոսկվան նրանց բոլորին դավաճաններ է համարում, որ նրանց ժամանակը սպառվում է, եւ նա առաջարկեց նրանց ընտրություն՝ կամ մնալ եւ մեռնել, կամ փախչել եւ ապրել։ Բայց Վանոն նաեւ ասաց նրանց ուրիշ բան։ Նա ասաց, որ եթե նրանք ընտրեն փախուստը, նրանք պետք է կատարեն մեկ վերջին առաջադրանք։ Առաջադրանք, որը կապահովի նրանց անվտանգությունը։ Նա ասաց, որ նրանք պետք է ուսած, որ նրանք պետք է օգնեն նրան կազմակերպել իր սեփական մահը։ Պետք է գտնեն բժիշկ, ով կստորագրի կեղծ մահվան վկայական։ Պետք է կազմակերպեն փակ դագաղով թաղում, պետք է համոզեն բոլորին, որ Վանոն իսկապես մեռել է, եւ ամենակարևորը, պետք է պահպանեն լռությունը մինչև իրենց վերջին շունչը։ Դրա դիմաց Վանոն խոստացավ նրանց ինչ-որ բան։ Խոստացավ, որ նրանք կպաշտպանվեն, որ նրանց ընտանիքները կլինեն անվտանգ, որ նրանք կստանան գումար, բավարար գումար, որպեսզի ապրեն մնացած կյանքը առանց վախի։
12 մարդիկը համաձայնվեցին։ Նրանք չունեին այլ ընտրություն, բայց ինչ-որ բան սխալ գնաց։ Ըստ աղբյուրի, այդ 12 մարդկանցից մեկը դավաճանեց։ Մեկը, ով որոշեց, որ ավելի ապահով է մնալ համակարգի կողմում, քան հետևել Վանոյին անհայտ ապագայի մեջ։ Այդ մարդը գնաց Մոսկվա եւ պատմեց ամեն ինչ KGB-ին։ Պատմեց Վանոյի պլանների մասին, պատմեց թունելների մասին, պատմեց մահացու փաթեթի մասին։ Եվ KGB-ն արձագանքեց արագ։ Նրանք ուղարկեցին հատուկ խումբ Երևան, խումբ, որի առաջադրանքը չէր սպանել Վանոյին, այլ էվակուացնել նրան։ Էվակուացնել այնպես, որ նա երբեք չկարողանա վերադառնալ, երբեք չկարողանա խոսել, երբեք չկարողանա բացահայտել իր գաղտնիքները։ Բայց Վանոն արդեն գիտեր դավաճանության մասին, նա արդեն պատրաստ էր, եւ հենց այստեղ է սկսվում ամենամութ մասը։ Այնինը մարդիկը, ովքեր մնացին հավատարիմ Վանոյին, սկսեցին մեռնել մեկ առ մեկ։ Առաջինը մեռավ 1991 թվականի հունիսին, ավտովթարից։ Երկրորդը օգոստոսին, սրտի կաթվածից։ Երրորդը սեպտեմբերին, անբացատրելի թունավորումից։ Մինչև 1991 թվականի վերջը 6 մարդ արդեն մեռած էին։ Մնացել էին միայն 6, 3 ովքեր դավաճանել էին եւ 3 ովքեր դեռ հավատարիմ էին։ Բայց այդ վերջին 3 հավատարիմները հասկացան, որ նրանք հաջորդներն են, եւ նրանք կատարեցին ընտրություն։ Ընտրություն, որը փրկեց նրանց կյանքը, բայց ոչնչացրեց նրանց հոգին։ Նրանք գնացին այն 3 դավաճանների մոտ եւ առաջարկեցին գործարք։ Գործարք, որը կպահպանի նրանց բոլորին կենթանի, բայց միայն եթե նրանք բոլորը լռեն։ 6 մարդիկը կնքեցին լռության պայմանագիր։ Եվ այդ օրվանից նրանք դարձան ոչ թե թշնամիներ, այլ գործընկերներ։ Գործընկերներ վերապրման համար։ Բայց ով էր այն դավաճանը, ով սկսեց այս ամենը։ Ով էր այն մարդը, ով գնաց Մոսկվա եւ դավաճանեց Վանոյին։ Ըստ մեր աղբյուրների, այդ մարդը դեռ ապրում է Երևանում։ Նա դեռ զբաղեցնում է շատ բարձր պաշտոն։ Եվ նա դեռ վախենում է, որ մի օր ճշմարտությունը կբացահայտվի։ Բայց ինչու է նա դեռ կենթանի, երբ մյուսները մեռան։ Պատասխանը պարզ է, որովհետև նա ծառայում է համակարգին։ Նա է, ով հաղորդում է Մոսկվային ամեն ինչ, ինչ տեղի է ունենում Հայաստանում։ Նա է, ով վերահսկում է, որ Վանոյի գաղտնիքները մնան թաղված։ Եվ նա է, ով կազմակերպում է այդ հետքերը Եվրոպայում, ոչ թե որպեսի մարդիկ գտնեն Վանոյին, այլ որպեսի նրանք երբեք չգտնեն իրական ճշմարտությունը։ Արդյոք դուք կցանկանայիք իմանալ այդ մարդու անունը։ Արդյոք դուք պատրաստ եք լսել ճշմարտությունը, որը կփոխի ձեր ողջ պատկերացումը Վանո Սիրադեղյանի մասին։ 2016 թվականին Վիեննայի մի փոքրիկ արխիվում հայտնաբերվեց մի փաստաթուղթ, որը չպետք է գոյություն ունենար։ Փաստաթուղթ, որը կոչվում էր «Հատուկ բուժման ծրագիր հիվանդ համար Ֆերեկ»։ Այդ փաստաթղթում մանրամասն նկարագրված էր բժշկական ծրագիր, որը մշակվել էր 1999 թվականի սեպտեմբերին։ Ծրագիր, որը նախատեսված էր մի հիվանդի համար, ով տառապում էր լուրջ սրտի հիվանդությունից, բայց ով պետք է պահվեր կենթանի ցանկացած գնով։ Փաստաթղթում նշված էր, որ հիվանդը տեղափոխվել է հատուկ կլինիկա Ավստրիայի Ալպերում, կլինիկա, որը սպասարկում էր միայն շատ բարձրաստիճան անձանց։ Կլինիկա, որտեղ հիվանդները ապրում էին կեղծ անուններով, որտեղ բժիշկները երդվում էին պահպանել լռությունը, որտեղ նույնիսկ մահը կարող էր կազմակերպվել անհրաժեշտության դեպքում։ Փաստաթղթում նշված էր նաև, որ հիվանդ Ֆերեկը ստացել է ամենաժամանակակից բուժում, որը թույլ տվեց նրան ապրել ավելի երկար կարգանակընկալվում էր։ Բժիշկները գրել էին, որ հիվանդի վիճակը կայունացել է, որ նա կարող է շարունակել ապրել դեռ տարիներ, եթե շարունակի ստանալ ճիշտ տեղորայք եւ խուսափի սթրեսից։ Բայց ամենահետաքրքիրը այն էր, որ փաստաթղթի վերջում կար մի նշում. հիվանդը պահանջել է ամբողջական անանունություն։ Բոլոր փաստաթղթերը պետք է ոչնչացվեն նրա պաշտոնական մահից հետո։ Բայց փաստաթղթերը չոչնչացվեցին։ Դրանք պարզապես մոռացվեցին անարխիվի խորքերում, մինչև 2016 թվականը, երբ մի պատահական հետազոտող հայտնաբերեց դրանք։ Այդ հետազոտողը փորձեց պարզել, թե ով էր հիվանդ Ֆերեկը։ Նա փորձեց գտնել կլինիկայի բժիշկներին, բայց հայտնաբերեց, որ կլինիկան փակվել է 2000 թվականին։ Բոլոր բժիշկները կամ մեռել էին, կամ անհետացել էին։ Բոլոր փաստաթղթերը պաշտոնապես ոչնչացվել էին։ Միայն այդ մեկ ֆայլը մնացել էր, թերևս սխալմամբ, թերևս դիտավորյալ։ Հետազոտողը փորձեց համեմատել հիվանդ Ֆերեկի բժշկական տվյալները Վանո Սիրադեղյանի հայտնի բժշկական պատմության հետ, եւ նա հայտնաբերեց անհավատալի նմանություններ։ Նույն սրտի հիվանդությունը, նույն դեղորայքը, նույն բուժման մեթոդները, նույնիսկ հիվանդի տարիքը եւ քաշը համապատասխանում էին Վանոյի տվյալներին։ Բայց ամենակարևորը, փաստաթղթում նշված էր, որ հիվանդը ուներ հատուկ նշան՝ հին վերք կրծքավանդակի վրա,
վերք, որը ստացվել էր դանակի հարվածից։ Հետազոտողը հրապարակեց իր հայտնագործությունը մի փոքրիկ ավստրիական թերթում, բայց հոդվածը անտեսվեց։ Ոչ մի մեծ լրատվամիջոց չհետաքրքրվեց, ոչ մի հետաքննություն չիրականացվեց։ Հետազոտողը փորձեց շարունակել իր աշխատանքը, բայց 2 ամիս անց նա ստացավ սպառնալիք։ Սպառնալիք անանուն նամակով, որը ասում էր. «Դադարեցրեք փնտրել, կամ դուք կգտնեք ավելին, քան ցանկանում եք»։ Հետազոտողը վախեցավ եւ դադարեցրեց իր հետազոտությունը, բայց նա պահպանեց այդ փաստաթուղթը։ Եվ 2019 թվականին նա ուղարկեց այն մեզ, հույսով, որ մենք կշարունակենք այն, ինչ նա չկարողացավ ավարտել։ Բայց եթե հիվանդ Ֆերեքը իսկապես Վանո Սիրադեղյանն էր, ապա ինչու էր նա ապրում Ավստրիայի Ալպերում 1999 թվականին, երբ պաշտոնապես նա մեռել էր Մոսկվայում։ Պատասխանը կարող է լինել այն, որ Վանոյի մահը Մոսկվայում եղել է բեմադրություն։ Բեմադրություն, որը կազմակերպվել էր KGB կողմից, որպես մաս գործողություն Ֆենիքսի։ Բեմադրություն, որը նպատակ ուներ էվակուացնել Վանոյին, տեղափոխելով նրան անվտանգ վայր, որտեղ նա կարող էր ստանալ բուժում եւ միաժամանակ մնալ KGB վերահսկողության տակ։ Բայց ինչու էր KGB-ն ուզում պահպանել Վանոյին կենդանի։ Ինչու չսպանեցին նրան պարզապես, եթե նա դարձել էր վտանգավոր։ Պատասխանը գտնվում է այն, ինչ Վանոն գիտեր։ Վանոն եղել է մարդ, ով ունեցել է մուտք դեպի ամենագաղտնի տեղեկությունները, տեղեկություններ, որոնք կապված էին ոչ միայն Հայաստանի, այլև ամբողջ Անդրկովկասի հետ։ Տեղեկություններ, որոնք կարող էին բացահայտել, թե ով իսկապես կազմակերպեց Սումգայիթի ջարդերը, ով էր ֆինանսավորում Ղարաբաղյան պատերազմը, ով էր վերահսկում զենքի վերահսկում, զենքի եւ թմրանյութերի հոսքերը Անդրկովկասում։ Եվ ամենակարևորը, Վանոն ունեցել է ապացույցներ, որոնք պահվում էին նրա մահացու փաթեթում։ Փաթեթ, որը պետք է ավտոմատ կերպով բացվեր եւ ուղարկվեր միջազգային լրատվամիջոցներին, եթե Վանոյի հետ ինչ-որ բան պատահեր։ ԿԳԲ-ն գիտեր դրա մասին, եւ նրանք չէին կարող ռիսկի դիմել։ Այդ պատճառով նրանք ընտրեցին այլ ուղի՝ պահել Վանոյին կենդանի, բայց անհետ։ Բայց Վանոյի առողջական վիճակը վատանում էր։ Ըստ բժշկական փաստաթղթերի, նրա սիրտը թուլանում էր տարեցտարի։ Դեղորայքը օգնում էր, բայց ոչ բավարար։ Բժիշկները գիտեին, որ Վանոն չի կարող ապրել հավերժ, եւ նրանք սկսեցին պատրաստվել նրա իրական մահվան համար։ Բայց ինչպես կարող էին նրանք բացատրել, որ մարդ, ով պաշտոնապես մեռել էր 10 տարի առաջ, հիմա մեռնում է կրկին։ Պատասխանը պարզ էր։ Նրանք չէին կարող բացատրել։ Այդ պատճառով նրանք որոշեցին, որ Վանոյի իրական մահը պետք է մնա գաղտնի, որ նա պետք է պարզապես անհետանա, առանց որևէ հայտարարության, առանց որևէ թաղման, առանց որևէ հետքի։ Եվ հենց դա էլ տեղի ունեցավ 2006 թվականին, երբ Վանո Սիրադեղյանը, ըստ մեր աղբյուրների, իսկապես մեռավ այդ կլինիկայում Ավստրիայի Ալպերում։ Բայց եթե Վանոն մեռավ 2006 թվականին, ապա ինչպես են մարդիկ տեսնում նրան Եվրոպայում 2019, 2020, 2021 թվականներին։ Ո՞վ է այդ մարդը, ում նրանք տեսնում են։ Պատասխանը կարող է լինել այն, որ այդ մարդը ոչ թե Վանոն է, այլ նրա կրկնակը։ Կրկնակ, որը պատրաստվել էր դեռ 1990-ական թվականներին որպես մաս Plan Z-ի։ Կրկնակ, որը նման է Վանոյին, որը շարժվում է նրա նման, որը նույնիսկ ծխում է նրա նման։ Կրկնակ, որի առաջադրանքն է հայտնվել հանրային վայրերում, ստեղծելու տպավորություն, որ Վանոն դեռ կենդանի է։ Բայց ինչու։ Ինչ է նպատակը այս ամենի։ Արդյոք դա KGB խաղն է, թե ինչ-որ մեկ ուրիշի։ Պատասխանը կարող է գտնվել այն 6 մարդկանց մոտ, ովքեր կնքեցին լռության պայմանագիրը։ Այդ 6 մարդիկը, ըստ մեր աղբյուրների, շարունակում են վերահսկել Վանոյի լեգենդը։ Նրանք են, ովքեր կազմակերպում են այդ հետքերը, ովքեր ուղարկում են կրկնակին հանրային վայրեր, ովքեր պահպանում են միֆը կենդանի։ Բայց ինչու։ Ինչ են նրանք շահում դրանից։ Պատասխանը պարզ է՝ անվտանգություն։ Քանի դեռ մարդիկ հավատում են, որ Վանոն կենդանի է, քանի դեռ մարդիկ վախենում են, որ նա կարող է վերադառնալ եւ բացահայտել իր գաղտնիքները, այդ 6 մարդիկը մնում են անվտանգ։ Ոչ ոք չի համարձակվում դիպչել նրանց, որովհետեւ ոչ ոք չգիտի, թե ինչ գիտեն նրանք, թե ինչ ապացույցներ ունեն նրանք։ Եվ այդպես նրանք ապրում են, պաշտպանված Վանոյի ուրվականի կողմից, պաշտպանված լեգենդի կողմից, որը նրանք ինքներն են ստեղծել։ Բայց արդյոք այս լեգենդը կարող է տևել հավերժ։ Արդյոք մարդիկ կշարունակեն հավատալ, որ Վանոն կենդանի է, երբ տարիները անցնում են եւ ոչ մի իրական ապացույց չի հայտնվում։ Արդյոք մի օր ճշմարտությունը կբացահայտվի եւ մենք կիմանանք, որ Վանոն իսկապես մեռել է, որ այս ամենը եղել է պարզապես խաղ,
պարզապես շփոթություն, պարզապես միջոց, պահպանելու գաղտնիքները թաղված։ Մենք չգիտենք։ Բայց մենք գիտենք մի բան, որ այդ 6 մարդիկը դեռ ապրում են, դեռ վերահսկում են, դեռ պահպանում են լռությունը։ Եվ քամի դեռ նրանք կենդանի են, Վանո Սիրադեղյանի լեգենդը կշարունակի ապրել։ Արդյոք դուք պատրաստ եք ընդունել, որ այն մարդը, ում դուք տեսնում եք Եվրոպայի սրճարաններում, ոչ թե Վանոն է, այլ պարզապես նրա ստվեր, որը ստեղծվել է պահպանելու ճշմարտությունը թաղված։ 1991 թվականի օգոստոսին, երբ Վանո Սիրադեղյանը դեռ Հայաստանում էր, տեղի ունեցավ մի իրադարձություն, որը փոխեց ամեն ինչ։ Մի գիշեր, երբ Երևանը քնած էր, Վանոյի տուն ժամանեց մի անծանոթ այցելու, ով չներկայացավ, ով չցույց տվեց ոչ մի փաստաթուղթ, բայց ում Վանոն անմիջապես ընդունեց իր անձնական գրասենյակում։ Այդ հանդիպումը տևեց ճիշտ 1 ժամ։ Ոչ ոք չգիտի, թե ինչ էր քննարկվում այդ հանդիպման ժամանակ, բայց երբ այցելուն հեռացավ, Վանոն դուրս եկավ գրասենյակից սպիտակ դեմքով։ Նրա ամենամոտ օգնականը, ով սպասում էր դռան մոտ, ասաց, որ Վանոյի ձեռքերը դողում էին։ Ձեռքեր, որոնք երբեք չէին դողացել, նույնիսկ ամենավտանգավոր իրավիճակներում։ Օգնականը հարցրեց. «Արդյոք ամեն ինչ կարգին է», բայց Վանոն պարզապես ասաց. «Պատրաստիր ամեն ինչ, մենք հեռանում ենք»։ Ո՞վ էր այդ այցելուն։ Ինչ էր նա ասել Վանոյին, որ այդքան սարսափեցրեց նրան։ Ըստ մեր աղբյուրների, այդ այցելուն եղել է KGB բարձրաստիճան գործակալ, ով ուղարկվել էր Մոսկվայից հատուկ առաքելություն, որը կոչվում էր Վերջնագիր։ Այդ գործակալը բերել էր Վանոյին մի ուղերձ Մոսկվայից։ Ուղերձ, որը ասում էր, որ Վանոյի ժամանակը սպառվել է, որ նա գիտի չափազանց շատ, որ նա դարձել է վտանգ համակարգի համար, եւ որ նրան տրվում է 2 ընտրություն՝ կամ էվակուացվել եւ ապրել անանուն, կամ մերժել եւ ընդունել հետևանքները։ Հետևանքներ, որոնք չէին սահմանափակվի միայն նրա մահով, այլ կներառեին նաեւ նրա ընտանիքի, նրա ընկերների, բոլոր նրանց, ում նա սիրում էր։ Վանոն հասկացավ, որ նա չունի ընտրություն։ Նա գիտեր, որ Մոսկվան երբեք չի սպառնում դատարկաբանորեն։ Նա տեսել էր, թե ինչ է տեղի ունենում այն մարդկանց հետ, ովքեր մերժում են համակարգի հրամանները։ Նա հիշում էր այն գործընկերներին, ովքեր անհետացել էին գիշերվա մեջ, այն ընտանիքներին, որոնք ոչնչացվել էին առանց որևէ հետքի։ Եվ նա չուզում էր, որ նույնը տեղի ունենա իր սիրելիների հետ։ Այդ պատճառով նա ընդունեց առաջարկը։ Նա համաձայնվեց էվակուացվել։ Բայց նա դրեց մի պայման, որը KGB-ն ստիպված էր ընդունել, որովհետև նրանք գիտեին, որ Վանոն ունի մահացու փաթեթ։ Վանոն պահանջեց, որ նրա ընտանիքը մնա անվտանգ, որ նրա ամենամոտ մարդիկը չդիպչվեն եւ որ նրան թույլ տրվի ապրել իր վերջին տարիները խաղաղությամբ։ KGB-ն համաձայնվեց, բայց նրանք նաեւ դրեցին իրենց պայմանները։ Այդ պայմաններ էին. Վանոն պետք է մեռներ պաշտոնապես, պետք է փոխեր իր ինքնությունը, պետք է ապրեր այնպիսի վայրում, որտեղ KGB-ն կարող է վերահսկել նրան, եւ ամենակարևորը, պետք է երբեք չխոսեր։ Երբեք չբացահայտեր իր գաղտնիքները, երբեք չվերադառնար Հայաստան, երբեք չկապվեր իր անցյալի հետ։ Եթե նա խախտեր այդ պայմանները, ապա գործարքը կչեղարկվեր եւ հետևանքները կլինեին անմիջական։ Վանոն համաձայնվեց։ Նա գիտեր, որ դա միակ ճանապարհն էր փրկվելու, եւ նա սկսեց պատրաստվել իր մահվան համար։ Բայց Վանոն նաեւ սկսեց պատրաստվել ինչ-որ այլ բանի համար։ Նա սկսեց ստեղծել իր ապահովագրական պլան, որը կապահովեր, որ նույնիսկ եթե ՑԳԲ-ն դավաճաներ նրան, նույնիսկ եթե նրանք փորձեին սպանել նրան, նրա գաղտնիքները կբացահայտվեին։ Այդ պլանը ներառում էր ստեղծել մի մահացու փաթեթ, որը պարունակում էր բոլոր փաստաթղթերը, բոլոր ձայնագրությունները, բոլոր ապացույցները, որոնք Վանոն հավաքել էր տարիների ընթացքում։ Փաթեթ, որը պահվում էր անվտանգ վայրում եւ որը պետք է ավտոմատ կերպով բացվեր եւ ուղարկվեր միջազգային լրատվամիջոցներին, եթե Վանոյի հետ ինչ-որ բան պատահեր։ Բայց ով էր պահպանում այդ փաթեթը։ Ով էր այն մարդը, ում Վանոն վստահում էր այնքան, որ տվեց նրան այդ ամենակարևոր առաջադրանքը։ Պատասխանը գտնվում է այն 6 մարդկանց մոտ, ովքեր կնքեցին լռության պայմանագիրը։ Այդ 6 մարդկանցից մեկը, ըստ մեր աղբյուրների, ստացել է հատուկ դեր, որը կոչվում էր պահապան։ Այդ մարդու առաջադրանքն էր պահպանել մահացու փաթեթը եւ համոզվել, որ այն երբեք չբացվի, քանի դեռ Վանոն կենդանի է եւ անվտանգ։ Բայց եթե Վանոյի հետ ինչ-որ բան պատահեր, եթե նա մեռներ կամ անհետանար կասկածելի հանգամանքներում, ապա պահապանը պետք է անմիջապես բացեր փաթեթը եւ ուղարկեր այն լրատվամիջոցներին։ Այդ մարդը դեռ ապրում է Երևանում։ Նա դեռ պահպանում է փաթեթը եւ նա դեռ սպասում է։ Սպասում է ազդանշանին, որը կասի նրան, թե երբ է ժամանակը բացահայտել ճշմարտությունը։
Բայց ինչու է այդ մարդը դեռ սպասում։ Ինչու չի նա բացել փաթեթը, երբ Վանոն պաշտոնապես մեռավ 1999 թվականին։ Պատասխանը պարզ է, որովհետև նա գիտեր, որ Վանոյի մահը բեմադրություն էր։ Նա գիտեր, որ Վանոն դեռ կենդանի էր, որ նա ապրում էր ինչ-որ տեղ անվտանգ, որ նա դեռ չէր պատրաստ բացահայտել իր գաղտնիքները։ Եվ այդ պատճառով պահապանը շարունակեց սպասել։ Շարունակեց պահպանել փաթեթը, շարունակեց պահպանել լռությունը։ Բայց ինչ-որ բան փոխվեց 2006 թվականին։ Ինչ-որ բան, որը ասաց պահապանին, որ Վանոն իսկապես մեռել է։ Ոչ թե բեմադրված մահ, այլ իրական մահ։ Բայց նույնիսկ այդ ժամանակ պահապանը չբացեց փաթեթը։ Ինչու։ Պատասխանը կարող է լինել այն, որ Վանոն թողել էր հատուկ հրահանգներ։ Հրահանգներ, որոնք ասում էին, որ փաթեթը պետք է բացվի միայն, եթե երկու պայման կատարվեն։ Առաջին պայմանը՝ Վանոն պետք է իսկապես մեռած լինի։ Երկրորդ պայմանը՝ նրա ընտանիքը եւ ամենամոտ մարդիկը պետք է լինեն անվտանգ։ Եվ պահապանը գիտեր, որ երկրորդ պայմանը դեռ չի կատարվել։ Որ Վանոյի ընտանիքը դեռ ապրում է Հայաստանում, որ նրանք դեռ կարող են վտանգի մեջ լինել, եթե ճշմարտությունը բացահայտվի։ Այդ պատճառով պահապանը շարունակում է սպասել։ Շարունակում է պահպանել փաթեթը, շարունակում է պահպանել լռությունը։ Բայց մինչև երբ։ Մինչև երբ կարող է նա սպասել։ Մինչև երբ կարող են Վանոյի գաղտնիքները մնալ թաղված։ Պատասխանը կարող է գտնվել ոչ թե անցյալում, այլ ապագայում։ Ապագայում, երբ բոլոր նրանք, ովքեր վախենում են Վանոյի գաղտնիքներից, այլևս չեն լինի։ Երբ համակարգը փոխվի, երբ նոր սերունդը կգա իշխանության, երբ հին վախերը կմարեն։ Այդ ժամանակ, եւ միայն այդ ժամանակ, պահապանը կբացի փաթեթը, կբացահայտի ճշմարտությունը, կպատմի աշխարհին, թե ինչ իսկապես տեղի ունեցավ Վանո Սիրադեղյանի հետ։ Բայց մինչ այդ, մենք կարող ենք միայն կռահել, միայն փնտրել, միայն հույս ունենալ։ Հույս ունենալ, որ մի օր ճշմարտությունը կբացահայտվի, որ մի օր մենք կիմանանք, թե արդյոք Վանոն իսկապես ապրեց իր վերջին տարիները Ավստրիայի Ալպերում, թե նա դեռ ինչ-որ տեղ կենդանի է։ Որ մի օր մենք կիմանանք, թե ով էր այն դավաճանը, ով սկսեց այս ամենը։ Որ մի օր մենք կիմանանք, թե ինչ է պարունակում մահացու փաթեթը։ Բայց մինչ այդ օրը գա, մենք ապրում ենք Վանո Սիրադեղյանի ստվերում։ Ստվեր, որը շարունակում է ծածկել Հայաստանի վրա։ Ստվեր, որը հիշեցնում է մեզ, որ իշխանությունը միշտ գալիս է գնով, որ գաղտնիքները միշտ պահանջում են զոհեր, որ ճշմարտությունը միշտ թաղված է ինչ-որ տեղ, սպասելով ճիշտ պահին բացահայտվելու։ Եվ որ մենք, որպես ժողովուրդ, պետք է որոշենք, արդյոք մենք պատրաստ ենք ընդունել այդ ճշմարտությունը, երբ այն վերջապես գա։ Արդյոք դուք պատրաստ եք իմանալ, թե ինչ իսկապես տեղի ունեցավ Վանո Սիրադեղյանի հետ։ Արդյոք դուք պատրաստ եք ընդունել, որ այն մարդը, ում դուք հիշում եք որպես հերոս կամ չարագործ, թերևս եղել է ավելի բարդ, քան դուք երբևէ պատկերացրել եք։ 35 տարի անց, 2021 թվականին, մի հայ լրագրող, ով աշխատում էր Բրյուսելում, ստացավ անանուն նամակ։ Նամակ, որը պարունակում էր միայն մի հասցե եւ մի նախադասություն։ Եթե ուզում ես իմանալ ճշմարտությունը Վանոյի մասին, գնա այս հասցեով հինգշաբթի ժամը 14-ին։ Լրագրողը սկզբում կասկածեց, արդյոք դա ծուղակ է, արդյոք ինչ-որ մեկը փորձում է խաղալ նրա հետ։ Բայց հետաքրքրությունը հաղթեց վախից։ Հինգշաբթի օրը նա գնաց այդ հասցեով փոքրիկ սրճարան Բրյուսելի հին քաղաքի մի անկյունում, սրճարան, որտեղ տուրիստները հազվադեպ են հայտնվում։ Նա նստեց սեղանի մոտ եւ սպասեց։ 14 ժամ 10 րոպեին ներս մտավ մի տարեց մարդ, մոտավորապես 70 տարեկան, բարակ, բայց ուղիղ կեցվածքով։ Մարդով շարժվում էր դանդաղ, բայց վստահ։ Նա նստեց լրագրողի դիմացը եւ առանց ներկայանալու ասաց. «Դուք փնտրում եք Վանո Սիրադեղյանին։ Ես կարող եմ ասել ձեզ, թե որտեղ է նա, բայց նախ պետք է հասկանաք, ինչու եք դուք փնտրում նրան»։ Լրագրողը շփոթվեց։ Նա սպասում էր տեղեկություններ, փաստաթղթեր, ապացույցներ, բայց ոչ թե փիլիսոփայական հարցեր։ Նա պատասխանեց. «Ես փնտրում եմ ճշմարտությունը։ Մարդիկ ուզում են իմանալ, արդյոք Վանոն կենդանի է, արդյոք նա իսկապես մեռավ, արդյոք այն ամենը, ինչ մենք լսել ենք, ճիշտ է»։ Տարեցը ժպտաց, դառն ժպիտ, որը խոսում էր տարիների ցավի եւ հիասթափության մասին։ Նա ասաց. «Ճշմարտությունը։ Բոլորը ուզում են ճշմարտություն, բայց արդյոք դուք պատրաստ եք ընդունել այն, երբ այն այնքան տարբեր է ձեր պատկերացումներից։ Արդյոք դուք պատրաստ եք իմանալ, որ Վանո Սիրադեղյանը, այն մարդը, ում դուք փնտրում եք, երբեք իսկապես գոյություն չի ունեցել այնպես, ինչպես դուք պատկերացնում եք նրան»։ Լրագրողը չհասկացավ։ Նա հարցրեց. «Ինչ եք նկատի ունենում»։ Տարեցը հանեց իր պայուսակից մի հին լուսանկար եւ դրեց սեղանի վրա։ Լուսանկարում երևում էր Վանոն, երիտասարդ, ուժեղ, վստահ, կանգնած իր ընտանիքի հետ։
Բայց տարեցը մատնացույց արեց լուսանկարի անկյունում կանգնած մի ուրիշ մարդու, մարդ, ով նման էր Վանոյին, բայց ով չէր Վանոն։ Տարեցը ասաց. այս մարդը կոչվում էր Արամ։ Նա եղել է Վանոյի եղբայր, ում մասին ոչ ոք չգիտեր, որովհետև նա ապրում էր Ռուսաստանում, աշխատում էր KGB-ում եւ նա եղել է այն մարդը, ով իսկապես վերահսկում էր Վանոյի կյանքը։ Վանոն չէր գերագույն խաղացողը։ Նա եղել է կերպարանք, դեր, որը խաղում էր Արամի հրահանգներով։ Եվ երբ Վանոն դարձավ չափազանց վտանգավոր, երբ նա սկսեց հավատալ իր սեփական լեգենդին, Արամը որոշեց ավարտել խաղը։ Լրագրողը զարմացավ։ Նա հարցրեց. բայց ինչու։ Ինչու էր Արամը ստեղծել այդ ամենը։ Տարեցը պատասխանեց. որովհետև Սովետական միությունը ուզում էր վերահսկել Անդրկովկասը։ Նրանք ուզում էին մարդ, ով կլիներ բավականաչափ հզոր պահպանելու կարգը, բայց բավականաչափ վերահսկելի, չդառնալու իրական սպառնալիք։ Վանոն եղել է կատարյալ թեկնածուն։ Նա եղել է խելացի, հավատարիմ, վախեցնող, բայց նա նաև եղել է կախված Արամից։ Կախված իր եղբորից, ով գիտեր նրա բոլոր գաղտնիքները, ով վերահսկում էր նրա բոլոր քայլերը, ով կարող էր ցանկացած պահի ավարտել նրա կարիերան։ Լրագրողը չէր կարող հավատալ։ Նա հարցրեց. «Եվ ով եք դուք։ Ինչպես եք դուք գիտում այս ամենը»։ Տարեցը նայեց նրան աչքերի մեջ եւ ասաց. որովհետև ես եմ Արամը։ Ես եմ այն մարդը, ով ստեղծեց Վանո Սիրադեղյանի լեգենդը, եւ ես եմ այն մարդը, ով ավարտեց այն։ Լրագրողը սառեցավ։ Նա չգիտեր ինչ ասել, ինչ մտածել, ինչ զգալ։ Արամը շարունակեց. Վանոն մեռավ 2006 թվականին Ավստրիայի Ալպերում, այն կլինիկայում, որտեղ մենք նրան տեղափոխել էինք։ Նա մեռավ խաղաղությամբ, առանց ցավի, առանց վախի։ Նա մեռավ հավատալով, որ իր ընտանիքը անվտանգ է, որ իր գաղտնիքները պաշտպանված են, որ իր կյանքը ունեցել է իմաստ։ Բայց ճշմարտությունն այն է, որ Վանոն երբեք չի ունեցել իրական իշխանություն։ Նա եղել է խաղաքար ավելի մեծ խաղում, խաղ, որը խաղում էին Մոսկվան, Վաշինգտոնը, Անկարան։ Եվ երբ խաղը ավարտվեց, երբ Սովետական միությունը փլուզվեց, Վանոն այլևս անհրաժեշտ չէր։ Այդ պատճառով մենք նրան էվակուացրինք։ Ոչ թե փրկելու նրան, այլ թաքցնելու նրան։ Թաքցնելու այն ճշմարտությունը, որ նա երբեք իսկապես չի եղել այն, ինչ մարդիկ կարծում էին։ Լրագրողը հարցրեց. բայց ինչու են մարդիկ տեսնում նրան Եվրոպայում։ Ինչու են այդ հետքերը։ Արամը ժպտաց. որովհետև մարդիկ ուզում են հավատալ։ Նրանք ուզում են հավատալ, որ Վանոն դեռ կենդանի է, որ նա դեռ ինչ-որ տեղ կանգնած է իրենց համար։ Եվ մենք օգտագործեցինք այդ հավատը։ Մենք ստեղծեցինք կրկնակներ, մենք թողեցինք հետքեր, մենք պահպանեցինք լեգենդը կենդանի։ Ոչ թե Վանոյի համար, այլ համակարգի համար։ Որովհետև քանի դեռ մարդիկ հավատում են, որ Վանոն կենդանի է, նրանք չեն փնտրում իրական ճշմարտությունը։ Նրանք չեն հարցնում, ով իսկապես վերահսկում էր Հայաստանը, ով իսկապես կազմակերպեց պատերազմները, ով իսկապես շահեց այդ ամենից։ Նրանք պարզապես շարունակում են փնտրել Վանոյի ուրվականը։ Լրագրողը զգաց, թե ինչպես է նրա աշխարհը փլուզվում։ Նա տարիներ շարունակ փնտրել էր Վանոյին, հավատալով, որ նա կգտնի հերոսի կամ չարագործի պատմություն։ Բայց այժմ նա հասկանում էր, որ Վանոն եղել է ոչ թե հերոս, ոչ թե չարագործ, այլ պարզապես մարդ, ով խաղացվել է ավելի մեծ ուժերի կողմից։ Մարդ, ով հավատացել է իր սեփական լեգենդին եւ վճարել է դրա համար իր կյանքով։ Լրագրողը հարցրեց. «Եվ ինչ է մահացու փաթեթի հետ։ Արդյոք այն գոյություն ունի»։ Արամը հանեց իր պայուսակից մի փոքրիկ USB սարք եւ դրեց սեղանի վրա։ Նա ասաց. այստեղ է ամեն ինչ, բոլոր փաստաթղթերը, բոլոր ձայնագրությունները, բոլոր ապացույցները։ Բայց եթե դուք բացեք այն, եթե դուք հրապարակեք այն, դուք կոչնչացեք ոչ միայն Վանոյի լեգենդը, այլև այն մարդկանց կյանքերը, ովքեր դեռ հավատում են նրան։ Դուք կվերցնեք նրանցից հույսը, կվերցնեք նրանցից հավատը, կվերցնեք նրանցից այն մեկ բանը, որը պահպանում է նրանց կենդանի։ Լրագրողը նայեց USB սարքին։ Նա գիտեր, որ եթե վերցնի այն, եթե հրապարակի այն, նա կդառնա հայտնի, կստանա ճանաչում, կգրի պատմության մեջ իր անունը։ Բայց նա նաև գիտեր, որ դա կոչնչացնի հազարավոր մարդկանց հույսերը։ Նա հարցրեց. ինչու եք դուք ասում ինձ այս ամենը։ Ինչու հիմա։ Արամը պատասխանեց. որովհետև ես ծերացել եմ, որովհետև ես հոգնել եմ կրել այս բեռը, որովհետև ես ուզում եմ, որ ինչ-որ մեկը իմանա ճշմարտությունը, նույնիսկ եթե այդ ճշմարտությունը երբեք չհրապարակվի։ Դուք ազատ եք ընտրել վերցնել այս սարքը եւ անել այն, ինչ կարծում եք ճիշտ է, բայց հիշեք, ճշմարտությունը միշտ գալիս է գնով, եւ երբեմն այդ գինը չափազանց բարձր է։
Արամը վեր կացավ, թողեց սեղանի վրա USB սարքը եւ հեռացավ առանց հետ նայելու։ Լրագրողը նստեց այնտեղ երկար ժամանակ, նայելով USB սարքին։ Նա մտածում էր, արդյոք պետք է վերցնի այն, արդյոք պետք է հրապարակի այն, արդյոք պետք է պատմի աշխարհին ճշմարտությունը։ Բայց վերջապես նա որոշեց։ Նա թողեց USB սարքը սեղանի վրա եւ հեռացավ, որովհետեւ նա հասկացավ, որ կան ճշմարտություններ, որոնք ավելի լավ է մնան թաղված, որ կան լեգենդներ, որոնք ավելի կարևոր են, քան փաստերը, որ կան հույսեր, որոնք ավելի արժեքավոր են, քան ճանաչումը։ Եվ Վանո Սիրադեղյանի պատմությունը պետք է մնա այնպիսին, ինչպիսին մարդիկ ուզում են հավատալ։ Պատմություն հերոսի կամ չարագործի մասին, բայց ոչ թե պատմություն պարզապես մարդու մասին, ով խաղացվել է համակարգի կողմից։ Արդյոք լրագրողը ճիշտ արեց։ Արդյոք դուք կանեիք նույնը։ 2022 թվականին, երբ Արամը մեռավ Բրյուսելում իր փոքրիկ բնակարանում, նրա մոտ հայտնաբերվեց մի նամակ, որը հասցեագրված էր հայ ժողովրդին։ Այդ նամակում Արամը գրել էր իր վերջին խոստովանությունը, որը բացատրում էր ամեն ինչ։ Նա գրել էր. «Ես ստեղծեցի Վանո Սիրադեղյանի լեգենդը, որովհետև համակարգը պահանջում էր հերոս, ով կլիներ բավականաչափ ուժեղ, վախեցնելու թշնամիներին, բայց բավականաչափ վերահսկելի, չդառնալու սպառնալիք համակարգի համար։ Վանոն եղել է կատարյալ ընտրությունը, նա եղել է իմ եղբայրը, եւ ես սիրում էի նրան, բայց ես նաեւ օգտագործեցի նրան։ Օգտագործեցի նրան ստեղծելու այն պատկերը, որը համակարգը ուզում էր։ Եվ երբ Վանոն սկսեց հավատալ իր սեփական լեգենդին, երբ նա սկսեց մտածել, որ նա իսկապես այնքան հզոր է, ես հասկացա, որ նա դարձել է վտանգ։ Ոչ թե համակարգի համար, այլ իր սեփական համար։ Այդ պատճառով ես որոշեցի ավարտել խաղը»։ Նամակում Արամը նաև գրել էր. «Վանոն մեռավ 2006 թվականին, հավատալով, որ նա եղել է հերոս, հավատալով, որ նա փրկել է իր ընտանիքը, հավատալով, որ նրա կյանքը ունեցել է իմաստ։ Ես թույլ տվեցի նրան մեռնել այդ հավատով, որովհետև ես չուզեցի վերցնել նրանից վերջին մխիթարությունը։ Բայց ճշմարտությունն այն է, որ Վանոն երբեք չի եղել հերոս։ Նա եղել է զոհ համակարգի, որը օգտագործում է մարդկանց եւ հետո նետում նրանց, երբ նրանք այլևս անհրաժեշտ չեն։ Եվ ես եղել եմ այդ համակարգի մասը։ Ես եղել եմ այն մարդը, ով օգտագործեց իր սեփական եղբորը։ Եվ այդ բեռը ես կրել եմ ամբողջ կյանքս»։ Նամակի վերջում Արամը գրել էր. «Եթե դուք կարդում եք այս նամակը, ապա ես արդեն մեռել եմ, եւ ես խնդրում եմ ձեզ, թողեք Վանոյի լեգենդը ապրի։ Թողեք մարդիկ հավատան, որ նա եղել է հերոս կամ չարագործ, բայց ոչ թե զոհ, որովհետև զոհերը չեն ոգեշնչում։ Զոհերը միայն հիշեցնում են մեզ մեր անզորությունը, բայց հերոսները եւ չարագործները, դրանք տալիս են մեզ հույս, որ մենք կարող ենք փոխել աշխարհը»։ Այդ նամակը հայտնաբերվեց Արամի մահից 3 օր անց։ Բելգիական ոստիկանությունը փորձեց պարզել, թե ով էր այդ մարդը, բայց նրանք հայտնաբերեցին, որ Արամի բոլոր փաստաթղթերը կեղծ էին։ Նրա իրական անունը, նրա իրական ծագումը, նրա իրական կյանքը, ամեն ինչ եղել է գաղտնիք։ Միակ իրական բանը, որ մնաց, եղավ այդ նամակը։ Բայց ոստիկանությունը որոշեց չհրապարակել այն։ Նրանք որոշեցին, որ այդ նամակը պետք է մնա գաղտնի, որ այն պետք է թաղվի Արամի հետ միասին։ Բայց մի պատճեն արվեց։ Պատճեն, որը ուղարկվեց Երևան։ Ուղարկվեց այն 6 մարդկանց, ովքեր կնքել էին լռության պայմանագիրը։ Եվ երբ նրանք կարդացին այդ նամակը, նրանք հասկացան, որ նրանց տերը ավարտվել է, որ նրանք այլևս պարտավոր չեն պահպանել լռությունը, որ նրանք ազատ են խոսել, եթե ուզում են, բայց նրանք չխոսեցին։ Նրանք որոշեցին պահպանել լռությունը մինչև իրենց վերջին շունչը։ Ոչ թե վախից, ոչ թե հավատարմությունից, այլ որովհետև նրանք հասկացան, որ Արամը ճիշտ էր, որ Վանոյի լեգենդը ավելի կարևոր է, քան ճշմարտությունը, որ մարդիկ ավելի շատ կարիք ունեն հավատալու, քան իմանալու, եւ որ երբեմն ամենամեծ ծառայությունը, որը դուք կարող եք անել ձեր ժողովրդի համար է, թույլ տալ նրանց պահպանել իրենց հույսերը։ Այդ 6 մարդիկը դեռ ապրում են Երևանում։ Նրանք դեռ զբաղեցնում են իրենց պաշտոններ, դեռ շարունակում են իրենց կյանքերը, դեռ պահպանում են իրենց գաղտնիքները։ Եվ երբ մարդիկ հարցնում են նրանց, արդյոք Վանոն կենդանի է, նրանք պարզապես ժպտում են եւ ասում. «Ով գիտե։ Թերևս նա ինչ-որ տեղ է, թերևս նա դեռ հսկում է մեզ»։ Եվ մարդիկ հավատում են, որովհետև նրանք ուզում են հավատալ։ Բայց կա մեկը, ով գիտի ամբողջ ճշմարտությունը, մեկը, ով կարդացել է Արամի նամակը, ով տեսել է USB սարքը, ով գիտի, թե ինչ իսկապես տեղի ունեցավ Վանո Սիրադեղյանի հետ։ Այդ մարդը եղել է այն լրագրողը, ով հանդիպեց Արամին Բրյուսելում։ Եվ նա որոշել է չխոսել։ Որոշել է թողնել լեգենդը ապրի։ Որոշել է պահպանել այն հույսը, որը Վանոյի պատմությունը տալիս է հազարավոր մարդկանց։ Բայց նա նաև որոշել է գրել այս պատմությունը,
Գրել այն այնպես, որ մարդիկ կարողանան ընտրել, հավատալ լեգենդին, թե փնտրել ճշմարտությունը։ Եվ այդ ընտրությունը մնում է ձեզ։ Արդյոք դուք ուզում եք հավատալ, որ Վանո Սիրադեղյանը դեռ ինչ-որ տեղ կենդանի է, որ նա դեռ հսկում է Հայաստանը, որ նա դեռ պահպանում է իր գաղտնիքները։ Թե դուք ուզում եք ընդունել, որ նա եղել է պարզապես մարդ, ով խաղացվել է համակարգի կողմից, մարդ, ով մեռավ հեռու իր հայրենիքից, մարդ, ում լեգենդը ստեղծվել է ոչ թե նրա կողմից, այլ նրա եղբոր կողմից։ Այսօր, երբ դուք քայլում եք Երևանի փողոցներով, երբ դուք անցնում եք այն շենքերի կողքով, որտեղ Վանոն աշխատել է, երբ դուք լսում եք հին մարդկանց պատմությունները նրա մասին, դուք կարող եք զգալ նրա ներկայությունը։ Ոչ թե որպես ուրվական, ոչ թե որպես լեգենդ, այլ որպես հիշողություն։ Հիշողություն այն ժամանակների, երբ Հայաստանը փնտրում էր իր ճանապարհը, երբ մարդիկ փնտրում էին իրենց հերոսներին, երբ համակարգը ստեղծում էր իր խաղաքարերը։ Վանո Սիրադեղյանը եղել է այդ խաղաքարերից մեկը։ Խաղաքար, որը խաղացվել է ավելի մեծ ուժերի կողմից, բայց որը նաև թողել է իր հետքը պատմության մեջ։ Հետք, որը դեռ զգացվում է այսօր։ Նրա ընտանիքը շարունակեց ապրել Հայաստանում, ապրել հանգիստ, առանց աղմուկի, առանց ուշադրության։ Նրանք երբեք չխոսեցին հրապարակայնորեն Վանոյի մասին, երբեք չտվեցին հարցազրույցներ, երբեք չփորձեցին շահարկել նրա անունը։ Նրանք պարզապես ապրեցին իրենց կյանքերը, պահպանելով հիշողությունները, պահպանելով լուսանկարները, պահպանելով այն սերը, որը նրանք ունեին Վանոյի նկատմամբ։ Եվ երբ մարդիկ հարցնում էին նրանց, արդյոք Վանոն կենդանի է, նրանք պարզապես ժպտում էին եւ ասում. նա ապրում է մեր սրտերում։ Եվ դա եղավ ամենաճիշտ պատասխանը։ Այն մարդիկ, ովքեր աշխատել են Վանոյի հետ, ովքեր ծառայել են նրա հրամանների տակ, ովքեր տեսել են նրա իշխանությունը եւ նրա անկումը, նրանք նույնպես շարունակեցին իրենց կյանքերը։ Ոմանք դարձան բիզնեսմեններ, ուրիշները քաղաքական գործիչներ, երրորդները պարզապես սովորական քաղաքացիներ։ Բայց բոլորը պահպանեցին մի բան ընդհանուր՝ հիշողությունը ունը այն մարդու մասին, ով փոխեց նրանց կյանքերը։ Հիշողությունքերը, հիշողություն, որը երբեմն լցված էր վախով, երբեմն հարգանքով, երբեմն ատելությամբ, բայց միշտ ուժեղ զգացմունքներով։ Որովհետև Վանո Սիրադեղյանը եղել է մարդ, ով չէր թողնում անտարբեր մնալ։ Նա եղել է մարդ, ով ստիպում էր մարդկանց զգալ վախ, զգալ հույս, զգալ, որ նրանք ապրում են պատմության մեջ։ Հայաստանը փոխվեց Վանոյի հեռանալուց հետո։ Երկիրը անցավ անկախության, պատերազմների, տնտեսական ճգնաժամերի, քաղաքական փոփոխությունների միջով։ Բայց Վանոյի լեգենդը մնաց որպես հիշողություն այն ժամանակների, երբ մի մարդ կարող էր ունենալ այնքան իշխանություն, երբ մի մարդ կարող էր վախեցնել ամբողջ համակարգը, երբ մի մարդ կարող էր դառնալ լեգենդ։ Եվ այդ լեգենդը դարձավ մաս հայկական մշակույթի, մաս, որը փոխանցվում է սերնդից սերունդ, մաս, որը ոգեշնչում է, վախեցնում, սովորեցնում։ Բայց արդյոք այդ լեգենդը ճշմարտություն է։ Արդյոք Վանո Սիրադեղյանը իսկապես եղել է այն, ինչ մարդիկ կարծում են։ Արդյոք նա եղել է հերոս, չարագործ, զոհ, թե պարզապես մարդ։ Պատասխանը կախված է նրանից, թե ում եք դուք հարցնում։ Եթե հարցնեք նրանց, ովքեր սիրում էին նրան, նրանք կասեն, որ նա եղել է հերոս։ Եթե հարցնեք նրանց, ովքեր վախենում էին նրանից, նրանք կասեն, որ նա եղել է չարագործ։ Եթե հարցնեք նրանց, ովքեր գիտեն ճշմարտությունը, նրանք կասեն, որ նա եղել է զոհ։ Բայց եթե հարցնեք ինձ, ես կասեմ, որ նա եղել է բոլորը միաժամանակ։ Նա եղել է մաղել է մարդ իր բոլոր բարդությամբ, իր բոլոր հակասություններով, իր բոլոր թերություններով եւ առաքինություններով։ Եվ թերևս դա է ամենակարևոր դասը, որը մենք կարող ենք սովորել Վանո Սիրադեղյանի պատմությունից։ Որ մարդիկ չեն լինում միայն սև կամ սպիտակ, որ պատմությունը չի գրվում միայն հերոսների կամ չարագործների կողմից, որ ճշմարտությունը միշտ ավելի բարդ է, քան լեգենդները, եւ որ երբեմն ամենակարևոր բանը, որը մենք կարող ենք անել, է ընդունել այդ բարդությունը, ընդունել, որ մարդիկ կարող են լինել միաժամանակ լավ եւ վատ, ուժեղ եւ թույլ, հերոսներ եւ զոհեր։ Եվ որ Վանո Սիրադեղյանը եղել է հենց այդպիսի մարդ, ով ապրեց, սիրեց, պայքարեց, սխալվեց եւ վերջապես հեռացավ, թողնելով հետևում լեգենդ, որը դեռ ապրում է մեր սրտերում։ Արդյոք նա դեռ ինչ-որտեղ կենդանի է։ Արդյոք նա դեռ նստած է Եվրոպայի մի սրճարանում, խմելով էսպրեսո եւ կարդալով թերթ։ Արդյոք նա դեռ հսկում է Հայաստանը հեռվից, սպասելով ճիշտ պահին վերադառնալու։ Մենք երբեք չենք իմանա։ Եվ թերևս դա լավ է, որովհետև լեգենդները ապրում են ոչ թե ճշմարտության մեջ, այլ հավատի մեջ։ Եվ քանի դեռ մարդիկ հավատում են, քանի դեռ մարդիկ պատմում են պատմություններ, քանի դեռ մարդիկ փնտրում են հետքեր,
Վանո Սիրադեղյանը կշարունակի ապրել։ Ոչ թե որպես մարդ, այլ որպես լեգենդ։ Լեգենդ, որը սովորեցնում է մեզ, որ իշխանությունը միշտ գալիս է գնով, որ գաղտնիքները միշտ պահանջում են զոհեր, եւ որ ճշմարտությունը միշտ ավելի բարդ է, քան մենք պատկերացնում մնացնում ենք։ Հարգելի հեռուստադիտողներ, եթե դուք հետևել եք այս ողբերգական պատմությանը մինչև վերջ, գրեք մեկնաբանություններում, որ քաղաքից եք։ Մեզ համար կարևոր է իմանալ, թե որտեղ է Վանո Սիրադեղյանը դեռ հիշվում, եւ բաժանորդագրվեք ալիքին, չբաց թողնելու ճշմարտությունը պատմության կուռքերի մասին։